vais commencer en français, comme ça ce sera déjà plus simple. Bon, ben, je vous présente, mais je pense que vous les connaissez. C'est Lanouche Saakian, donc, qui est l'avocate des prisonniers de guerre. Et Guéram Stepanian, qui est le défenseur des droits de la République d'Artsakh, que vous avez vu. Donc voilà, on est très heureux de les accueillir aujourd'hui. Merci à tous d'être venus. Je vois des visages familiers. Je vois notamment Vanessa Kevolkan, qui est représentante de l'Artsakh en France. On va faire d'abord une première peut-être prise de parole d'introduction par Galo Khachikian, qui est maire adjoint à Alfortville et qui est aussi porte-parole du Gomedéotion d'Alfortville. Galo, tu as quelques mots. Au nom de la FRA Tashnaksoutioun d'Alfortville, du groupe Sarkis Nation, le nôtre, nous sommes très contents, fiers, heureux de vous accueillir ce soir et d'accueillir ces deux personnalités d'Artsakh et d'Arménie, réputées, qui défendent des causes justes. Pour la petite histoire, vous devez peut-être le savoir, Lanouche est aussi l'avocate, c'est Lanouche, pardon, de notre camarade Mourad Papazian. On en reparlera plus tard, mais je voudrais déjà vous donner une information pour que vous le notiez dans votre agenda en exclusivité. Le vendredi 23 septembre, ici même à 20h30, nous présenterons en avant-première le livre de Mourad Papazian sur Erdogan, et donc le régime Erdogan, un danger, une menace pour la France. Donc j'espère que vous pourrez tous venir ce soir-là, le vendredi. Par ailleurs, c'est aussi une fierté parce qu'avec le CTCA, c'est la deuxième fois que nous organisons une telle rencontre. Il y a 18 mois, nous avions organisé au POC d'Alfortville une rencontre avec Arman Tatoyan, qui s'était évidemment très bien déroulée avec beaucoup de monde. C'était une belle soirée. Donc une fois de plus, c'est une belle réussite. Nous avons aussi tous ce soir, au sein de la FRA Tashnaksoutioun d'Alfortville, une pensée particulière pour les habitants de Belzor. Pourquoi? Parce que, évidemment, en dessous, c'est d'Aravno aussi, bien sûr, mais en particulier de Belzor. Parce que Alfortville avait signé une charte d'amitié avec Belzor en 2017. Et là, je vois mon ami camarade Richard Ananian, puisque nous étions ensemble en 2017. Et les autorités françaises, déjà, n'avaient pas voulu que le maire de Belzor vienne en France pour signer. Donc il a fallu attendre un an, en 2018, pour que nous y allions, nous ensemble, avec une délégation municipale, afin de signer à Belzor même cette charte d'amitié, qui avait d'ailleurs commencé par un moment extrêmement émouvant, puisque nous étions ensemble, n'est-ce pas, allés sur un peu au haut d'une colline pour rendre hommage à un monument dédié aux jeunes Artsakiotes, déjà 18-20 ans, qui étaient décédés pendant la guerre des 44 jours. Donc, 2016, Neloroutiun, la guerre des 4 jours en 2016. Donc voilà, je voulais leur rendre, au nom de tous mes camarades, un hommage à eux, une pensée pour les habitants de Belzor, dans ces moments troublants et très difficiles. Voilà ce que je voulais dire. J'espère que vous allez passer une soirée agréable. En tout cas, elle sera riche, c'est certain. Et on va laisser la parole à notre camarade, je pense, président du CTCA, Jules Boyadjian. Merci. Bonne soirée à toutes et à tous. Bonjour à toutes et à tous. Moi, je vais être très court. Tout d'abord, remercier toutes les personnes qui sont là. Également, remercier le comité central de la FRA Tashnaksoutioun. Cette visite doit beaucoup à leur mobilisation, donc je voudrais leur rendre hommage également. Pourquoi ces visites, pour nous, sont importantes? Elles sont importantes à plusieurs égards. La première des raisons, c'est parce que elle est assez cohérente, c'est que faire vivre la flamme de l'Artsakh en France suppose qu'il y ait des personnes de l'Artsakh ou des personnes qui sont investies sur les questions de l'Artsakh qui puissent s'exprimer. Donc la première des choses, c'est de faire vivre cette flamme parce que cette flamme ne peut pas s'éteindre. Ça, c'est le premier des sujets. Le deuxième des sujets, on est entre nous, je ne veux pas mettre en difficulté qui que ce soit, mais il faut dire un certain nombre de vérités. Depuis 2 ans, nous parlons avec beaucoup de personnes, nous parlons avec beaucoup de parlementaires, il y a des députés qui sont très investis, qui sont sincèrement investis, des sénateurs également, pour la cause de l'Artsakh, qui ont épousé, embrassé notre discours. Ça ne s'est pas fait en une seconde, ça ne s'est pas fait en un jour, ça s'est fait à force de sensibilisation, d'information, de pédagogie. Et puis,
parce qu'on a aussi des relations de manière formelle et des relations de manière informelle. On ne fait pas que dire qu'on n'est pas content, on a aussi des échanges normaux avec les gens. On a des échanges informels au cours desquels les interlocuteurs nous disent, y compris des ministres, vous nous en demandez plus que l'Arménie. Vous nous en demandez beaucoup plus que l'Arménie. Et y compris parmi nos amis, il y a des gens il y a des comment dire, des espèces de conflits entre eux, avec certains qui disent, mais vous savez, ce qu'on fait, ça convient bien aux Arméniens, pourquoi vous dites que le gouvernement n'en fait pas assez? Certains pensant qu'il y a une instrumentalisation politique, d'autres de bonne foi, et c'est notre cas, et c'est le cas de certains députés En Marche, qui disent non, il faut en faire davantage. Et donc, il faut des témoignages du terrain, parce que s'il n'y a pas ces témoignages du terrain, ils pensent que nos revendications sont hors sol, ils pensent que nos revendications sont nationalistes, ils pensent que nos revendications sont inutilement belliqueuses, voire qu'elles sont facilement belliqueuses parce qu'elles viennent de diaspora et que ce ne sont pas directement nos enfants, comme s'il n'y avait pas une confraternité, un patriotisme qui nous liait à ces gens, à ces personnes qui meurent au combat. Et donc nous avons besoin de faire ce travail. Et puis, et je suis obligé aussi de le dire, on est obligé de le faire auprès de notre communauté. Parce qu'il y a des messages contradictoires, parce qu'il y a certaines choses qui sont soigneusement cachées, parce que quand on a Arman Tatoyan qui fait un compte-rendu de la situation sur la ligne de frontière, ce qui est devenu la ligne de front, hélas, eh bien en fait, on dit que c'est pas totalement vrai, que ça s'est pas passé exactement comme ça, et puis d'ailleurs ça s'est tellement pas passé comme ça qu'il est plus apte à être défenseur des droits de la République d'Arménie. Donc une fois, voilà, donc on a besoin de faire ce travail de conviction de la communauté, et c'est toujours comme ça qu'on s'organise quand on a des visites. On a un temps politique et on a un temps avec la communauté. Donc c'est un modèle qu'on souhaite continuer, développer. Arman Tatoyan l'a fait sur une semaine, on avait plus de temps. Mais voilà, c'est important qu'on ait ces trois objectifs, raviver la flamme de l'Artsakh tout le temps, convaincre que nous ne sommes pas des dingues, mais que nous défendons quelque chose qui est légitime et des droits légitimes du peuple arménien auprès des instances politiques. Et trois, intervenir auprès de la communauté pour que la communauté se fasse, en tout cas, ait les réponses aux questions. Et je pense qu'il y aura un temps de questions de la salle. Et c'est important que vous puissiez interpeller les personnes qui viennent pour répondre aux questions que vous êtes légitime de vous poser. Voilà, merci beaucoup. Et donc je pense que c'est une première question qu'on peut se poser pour comprendre un peu où en est-on, quelle est la situation aujourd'hui en Arménie, en Artsakh, post-guerre, je dirais. Առաջին հարցը հետ պատերազմային Հայաստանում եւ Արցախում ինչպես է իրավիճակը, եթե կարող եք մի քանի բառով ներկայացնել։ Խնդրեմ, ինչ-որ։ Շնորհակալություն։ Նախ միջև հարցին անդրադառնալը, եթե թույլ տաք, շնորհակալություն հայտնեմ բոլորիդ ջերմ ընդունելության համար եւ այն աջակցության ու սատարման համար, որ Արցախը մշտապես զգում է Ֆրանսիայի համանքից, իմ նախկին աշխատանքի բերումով ազգային ժողովի փորձառությունը ինձ թույլ է տալիս ասելու, որ ամենաակտիվը հենց ֆրանսիական պատգամավորները, քաղաքական գործիչներն են, որոնք որ մշտապես իրենց ուշադրության կենտրոնում են պահել Արցախը եւ այսօր էլ շարունակում են եւ դրանում իհարկե առաջին հերթին նաեւ համանքի մեծ դերն ու նշանակությունն է։ Il nous remercie très chaleureusement pour le soutien constant qu'on apporte à l'Artsakh, à l'Arménie, et il témoigne du fait qu'en étant travaillé à l'Assemblée nationale d'Artsakh, il a pu se rendre compte à quel point le rôle des députés français était très important auprès des autorités d'Artsakh et pour les causes qu'on défend, et que c'est un rôle qu'il a pu, il a vu le travail qui a été mené par la communauté arménienne sur ces sujets-là. Ինչ վերաբերում է հետպատերազմական Արցախին, ես վստահ եմ, որ դուք ամենօրյա ռեժիմով հետևում եք նորություններին, թե ինչ է կատարվում Արցախում եւ մեծ հաշվով տեղեկացված եք այն բոլոր իրադարձություններին, որոնք հատկապես վերջին շրջանում տեղի ունեցել Արցախում։ Il sait qu'on suit ce qui s'est passé en Artsakh et donc on sait ce qui se passe ces derniers temps là-bas. Il est convaincu qu'on suit la situation. Ընդհանուր առմամբ Արցախում այսօր շատ են անորոշությունները։ En général, en Artsakh, il y a beaucoup d'incertitudes en ce moment. Որպես մարդու իրավունքների պաշտպան ես հաճախ եմ լինում տարբեր համայնքներում եւ ամենաշատ տարածված հարցը, որը
ուղղում են ինձ մարդիկ, դա այն է, թե ինչ է լինելու վերջը։ En tant que défenseur des droits, il fait un tour en Artsakh, il va dans différentes régions et la question qu'il a et qu'on lui pose le plus souvent, c'est qu'est-ce qui va se passer ensuite. Եվ ամենացավալին այն է, որ այդ հարցի պատասխանը ես էլ չունեմ։ Et ce qui est le plus triste, c'est que lui-même n'a pas la réponse à cette question. Եվ ուղղակի մեզ մնում է հնարավորինս գործադրել Արցախում հայկական ներկայությունը պահելու համար, հայ մարդուն Արցախում պահելու համար, հաշվի առնելով այն եւ հույս ունենալով նրա վրա, որ ի վերջո Արցախի ճակատագիրը որոշելիս հնարավոր չէ անտեսել այդտեղ ապրող մարդու կամքը։ Et la seule chose qui nous reste à faire quelque part, c'est de travailler sur la présence arménienne en Artsakh, s'assurer qu'il reste une présence arménienne en Artsakh, et finalement compter sur le fait que l'avenir de l'Artsakh ne pourra pas se décider sans les personnes qui y vivent. Անձամբ իմ համոզմունքն այն է, որ Արցախում հայի ներկայությունը որոշիչ գործոն պետք է լինի Արցախի կարգավիճակի, Արցախի անկախության ճանաչման տեսանկյունից։ Sa conviction, c'est que le rôle de la personne qui vit en Artsakh, enfin, ce qui va se passer, c'est que l'avenir de l'Artsakh va être décidé par les personnes qui vivent là-bas. Սրանում նաև համոզված եմ, հաշվի առնելով մի շարք հանգամանքներ, ըստ էության Արցախին 20-ական թվականներին էլ այն ժամանակ ինքնավարության տրամադրման հարցում, չնայած դա հիմա չի քննարկվում եւ չի կարող լինել, հայկական ներկայությունը կարևոր եւ վճռորոշ դեր է ունեցել։ Il en est d'autant plus convaincu que ça a été le cas en 1920, que la présence arménienne a eu un rôle qui a été déterminant sur l'avenir de l'Artsakh et sur l'autodétermination de l'Artsakh. Հետպատերազմական Արցախում սա այն անվտանգային խնդիրը համար մեկն է։ Շարունակում ենք նոյեմբերի 9-ի համաձայնությունից, հայտարարությունից հետո բարբերաբար բախվել անվտանգային խնդիրների հետ։ Ադրբեջանը շարունակաբար խախտում է հրադադարի ռեժիմը։ La question la plus importante, évidemment, c'est la sécurité en Artsakh. C'est un problème qui s'est posé très régulièrement et qui se pose très régulièrement. Depuis la signature du 9 novembre 2020, l'Azerbaïdjan continue de violer le cessez-le-feu qui a été conclu. Ինչ է միանշանակ հոգեբանորեն շատ վատ անդրադարձ է ունենում ժողովրդի վրա։ Ce qui est évidemment un impact psychologique très mauvais sur la population qui y vit. Իհարկե բազմիցս բարձրաձայնել ենք, արձանագրել ենք մարդու իրավունքների այն լայնածավալ խախտումները, որոնք առաջանում են ադրբեջանական հանցավոր գործողությունների հետևանքով, բայց ցավոք սրտի միջազգային արձագանքից անձամբ ես էլ որպես մարդու իրավունքների պաշտպան բավարարված չեմ։ Évidemment, à plusieurs reprises, ils ont parlé des violations des droits de l'homme qui ont été commises par l'Azerbaïdjan, mais il est lui-même très déçu de la réaction, ou en tout cas de la non-réaction des instances internationales. Վերջին նման էսկալացիան մենք տեսանք Արցախը Հայաստանին կապող միջանցքի, այսպես կոչված Լաչինի միջանցքի հետ կապված, երբ ուղիղ ուժի սպառնալիքի ներքո բռնի տեղահանվեցին մոտ 350-400 անձ Աղավնո եւ Բերձոր համայնքներից։ La dernière escalade de ce type, on a pu la voir et en témoigner récemment sur le corridor de Lachin, quand des villages de Berzor et d'Aravno ont été déplacés 350 personnes. Քաղաքական գործիչները կամ ռազմական գործիչները ինչ պնդում էլ ու որ ուզենան անեն, միևնույն է, փաստը մնում է փաստ, որ ընդունված որոշումների հետևանքով խաթարվել է այդքան մարդու բնականon կյանքը։ Peu importe les déclarations politiques et militaires sur ce sujet, le fait est un fait, en réalité, c'est que autant de personnes, contrairement aux lois internationales, ont été déplacées. Այն պարագայում, երբ միեդի միջանկյալ միջոցների համատեքստում հստակ նշված է, որ կողմերը պետք է զերծ մնան գործողություններից, որոնք հանգեցնում են քաղաքացիական բնակչության իրավունքների խախտմանը։ Alors que dans les lois internationales, c'est bien précisé que les deux parties doivent pas user de rapport de force pour disons, déplacer les populations qui sont sur place et les éliminer. Ընթացքում երևի հարցերի տեսքով ավելի մանրամասն կանդրադառնամ, բայց կուզենայի միջև խոսքը փոխանցելը նաև խոսել, որ Արցախում այսօր սուտ իրավունքների պաշտպանության տեսանկյունից երկրորդ ամենակարևոր հարցը տեղահանված անձանց հարցն է, որոնք այսօր գտնվում են սոցիալական տեսանկյունից բարձր խոցելիության խմբում։ Évidemment, au fur et à mesure des questions, il pourra répondre de manière plus précise sur ces problématiques.
Mais ce qui tient à souligner, c'est que le deuxième problème après la sécurité, c'est l'avenir des personnes qui ont été déplacées, qui sont dans une situation très précaire. Իհարկե կառավարության կողմից իրականացվում են, Արցախի կառավարության կողմից իրականացնում են տարբեր ծրագրեր, որոնք միտված են թեթևացնելու, մեղմացնելու տեղահանված անձանց իրավիճակը, բայց պետք է արձանագրեն, որ շատ հաճախ բախվում ենք դեպքերի, երբ որ մարդիկ ուղղակի ապրում են անմարդկային պայմաններում։ Le gouvernement d'Artsakh met en place un certain nombre d'aides pour soulager la situation de ces personnes qui sont déplacées, mais malheureusement, on doit constater que ces personnes-là sont toujours dans des situations qui sont très déplorables. Եվ այստեղ նույնպես պետք է ընդգծեմ, որ նաև ելի միջազգային հանրության պասիվությունը այն առումով, որ ի տարբերություն այլ վայրերի, այլ կոնֆլիկտների, փաստորեն մենք միջազգային այդպես ակտիվ արձագանք չտեսանք զուտ հումանիտար խնդիրների կարգավորման տեսանկյունից։ Il regrette une nouvelle fois la passivité des instances internationales qui, contrairement à d'autres zones de conflit, n'ont pas réagi de la même manière pour l'Artsakh et pour la situation des déplacés et de la population en Artsakh. Ավելին միակ խողովակը, որով Արցախ հումանիտար աջակցություն էր գալիս, նաև աշխարհի տարբեր կետերից, Կարմիր խաչի միջազգային կոմիտեն էր, որը գործում է Արցախում, եւ այսօր նաև կան տվյալներ, որ Ադրբեջանը ամեն կերպ փորձում է խափանել Կարմիր խաչի գործունեությունը Արցախում եւ փակել գրասենյակը։ Le principal canal de soutien qui venait jusqu'en Artsakh, c'était à travers le Comité international de la Croix-Rouge, mais il y a des informations aujourd'hui qui circulent et qui prouvent que l'Azerbaïdjan essaye d'entraver ces aides et de fermer le bureau de la Croix-Rouge en Artsakh. Իհարկե այս խնդիրը բարձրաձայնել ենք նաև այս երկու օրերի ընթացքում տեղ ունեցած հանդիպումների ժամանակ եւ կարծում եմ մեզ կհաջողվի դրա առաջն առնել, թույլ չտալ։ Évidemment, ils ont parlé de ce problème pendant les réunions d'aujourd'hui et d'hier, car ils étaient à Bruxelles hier. Ils vont essayer de tout faire en sorte pour que cette situation n'en arrive pas jusque-là et qu'on n'en arrive pas à la fermeture de la présence de la Croix-Rouge en Artsakh. Որպեսզի շատ չչարաշահեմ ձեր համբերությունը, փոխանցեմ խոսքը, այնուհետև հարցերի տեսքով կպատասխանեմ, հա, մնացած։ S'il y a des questions, on y reviendra. Ես էլ կցանկանայի շնորհակալություն հայտնել ջերմ հյուրընկալության համար, իսկապես այն գիտակցումը, որ հայկական տարբեր համայնքներ ունեն միասնական ընկալում պետական հարցերի վերաբերյալ եւ միասնական են գործում, հույս է ներշնչում, որ մենք կարող ենք դեռևս կառուցել ուժեղ պետականություն։ Փորձեմ առավելապես անդրադարձ կատարել Հայաստանում տիրող իրավիճակին։ Elle aussi, elle remercie du soutien qu'elle ressent et ça insuffle de l'espoir à toutes les personnes qui sont en Arménie de savoir qu'ils sont appuyés par les personnes de la diaspora sur ces questions-là. Ça donne beaucoup d'espoir. Elle va essayer de se concentrer sur les questions plutôt en Arménie, puisque lui, il a parlé de la partie en Artsakh. Մինչև պատերազմը կար պատրանքային ընկալում, որ եթե Լեռնային Ղարաբաղի հարցը լուծում ստանա զիջումների տեսքով, մենք կունենանք անվտանգություն եւ բարեկեցություն Հայաստանի Հանրապետության սահմանների ներսում։ Այսինքն կարծես Արցախի կորուստի գինը մեր անվտանգությունն էր։ Jusqu'à la guerre et aux conclusions de la guerre, il y avait une pensée commune en Arménie qui disait que si on rendait l'Artsakh, enfin si on faisait un certain nombre de cessions, ça pourrait garantir une certaine forme de sécurité en Arménie. Pardon, oui, une pensée dominante. Բայց հետ հայացք նետելով մենք արդեն ստիպված էինք փաստերի հետ հաշվի նստել եւ ընդունել այն իրողությունը, որ Արցախի նկատմամբ բոլոր ոտնձգությունները ընդհանրապես ուժեղացնելու են Հայաստանի սուվերենության նկատմամբ սպառնալիքները եւ մենք ունենք իրողություն, որ այդ անվտանգային խնդիրները նաեւ ներառվել են Հայաստանի Հանրապետության սահմաններից ներս եւ հսկական տարածքներ ներկայումս գտնվում են ադրբեջանական ուժերի օկուպացիայի ներքո։ On s'est rendu compte qu'avec ces sessions-là, en réalité, ça a menacé directement la sécurité de l'Arménie et qu'aujourd'hui, un certain... Vous m'entendez pas? Je n'ai pas de micro. Dans 5 minutes. On s'est rendu compte que ça menaçait aujourd'hui directement la sécurité de l'Arménie, alors qu'aujourd'hui, on voit que des
des pans entiers du territoire d'Artsakh sont dans les mains de l'Azerbaïdjan et sont occupés. Եվ վերջին մարդասիրական խնդիրների զոհերն էլ առաջացել են հենց Հայաստանի սահմանների ներսում։ Մենք 2021 թվականի մայիսին ունեցանք միջադեպեր Գեղարքունիքում, 6 գերեվարման դեպքերը հենց Գեղարքունիքում էին եւ ավելին արդեն նոյեմբերին ունեցանք 32 գերեվարման դեպքեր, որոնք իշխանասարի հատվածում էին դարձյալ Հայաստանի Հանրապետության ճանաչված սահմանների ներսում։ Et en réalité, on constate que les violations des droits de l'homme ont aussi lieu maintenant en Arménie. Il y a eu 6 prises d'otages en 2021 dans la région du Geralkunik et maintenant 32 prises d'otages dans la région d'Ishkhanasal en Arménie. Ավելին փոփոխվել է հռետորաբանությունը, եթե նախկինում այլևս սպառնում էր ուժ գործադրել Արցախի նկատմամբ, վերջին հայտարարությունները սպառնալիք են Հայաստանի Հանրապետության մասով, խոսքը մասնավորապես Սյունիքով Նախիջևանը Ադրբեջանին կապող ճանապարհի կամ միջանցքի մասին է, երբ բացահայտ հայտարարություն արվեց, որ եթե այս հարցում Հայաստանը զիջումների չգնա, ապա ուժի գործոնով այս խնդիրները լուծելի են Ադրբեջանի համար։ Et en réalité, là maintenant, la rhétorique, elle a changé. Si avant les menaces étaient concentrées envers l'Artsakh, aujourd'hui elles atteignent l'Arménie, où on parle du Sunni, où on parle du corridor qui relierait le Nakhichevan à l'Azerbaïdjan. Donc voilà, aujourd'hui la rhétorique, elle atteint les territoires arméniens. Այս արտաքին մարտահրավերների համատեքստում մենք չենք տեսնում խոհեմ դիվանագիտություն Հայաստանի իշխանությունների կողմից, նախ կատարվում են հայտարարություններ, որոնք սպառնում են մեր անվտանգությանը եւ երկրորդ կարևոր խնդիրը, որ չկա նաեւ միասնական մոտեցում Արցախի հարցում եւ Արցախի իշխանությունների հետ։ Dans ce contexte de menace pour l'Arménie, elle constate que les réactions diplomatiques ne sont pas à la hauteur, je dirais, de ces enjeux-là. Et qu'il n'y a pas de réponse. En fait, les réponses sont une menace à la sécurité aujourd'hui de l'Arménie et de l'unité Arménie-Artsakh. Նույնական հարցերի վերաբերյալ դուք կտեսնեք իրարամերժ հայտարարություններ, ավելի զիջողական ընդունող ադրբեջանական դիրքորոշումները ընդունող հայտարարություններ Հայաստանի իշխանությունների կողմից, որին շատ հաճախ բացահայտ կերպով հակադրվում են Արցախի իշխանությունները, փորձելով դեռևս պահպանել նախադրյալներ ինքնորոշման իրավունքի իրացման համար։ Et en réalité, ce qu'on voit, c'est même d'aller encore plus loin, c'est les positions arméniennes qui parfois reprennent les positions de cession défaitistes, je dirais, les positions gouvernementales arméniennes qui reprennent les positions de cession et qui sont défaitistes. Et ça, voilà, c'est une menace qui est posée sur ces questions. Կարծում եմ նաև հետևողական եւ շատ ազնիվ չէ Հայաստանի փոխհարաբերությունները Արևմուտքի, Ամերիկայի Միացյալ Նահանգների եւ Ռուսաստանի հետ։ Կա տարածաշրջանում վերադիրքավորման մրցավազք, որը այնքան էլ նպաստավոր պայմաններ չի ստեղծում հայկական շահերը պաշտպանելու նպատակով։ Elle cite les relations avec la Russie, avec les États-Unis, et elle dit qu'en réalité, le repositionnement stratégique et géopolitique qui se passe dans la région n'est pas non plus en faveur de l'Arménie. Les relations ne sont pas non plus tout à fait. Մեզ համար անհասկանալի է վերջի վերջո կարևոր խաղացողներից ով պետք է ստանձնի Հայաստանի եւ Արցախի շահերի պաշտպանությունը միջազգայինորեն, եթե մենք սեփական ուժերի շրջանում չկարողանանք այդ խնդիրները լուծել, դա Եվրոպական միությունն է, Ռուսաստանի Դաշնությունն է, թե ԱՄՆ-ն, չկա որևէ հետևողական գիծ։ Finalement, c'est pas très clair pour nous qui pourrait nous aider et garantir la sécurité de la région si nos forces à nous ne suffisent pas. Est-ce que ce sera les États-Unis? Est-ce que ce sera l'Union européenne? Est-ce que ce sera la Russie? Il n'y a pas de cohérence à ce sujet. Եվ այս համատեքստում նաև չգիտենք, թե որքանով է կենսունակ Մինսկի խումբը, որը թերևս իր ոչ կենսունակությունը ցույց դրեց նաև պատերազմի ընթացքում։ Et dans ce contexte, on ne sait pas à quel point et d'actualité est capable le groupe de Minsk, qui a aussi montré son inactivité pendant la guerre.
Եվ եթե նախկինում այս խմբի ջանքերը ապա լեգիտիմացնում էր բացառապես Ադրբեջանը, ապա մենք ներկայումս տեսնում ենք հայտարարություններ, քայլեր ռուսական կողմից, որը վկայում է, որ նաև թույլատրել է համագործակցությունը համանախագահ երկրների միջև։ Et si avant c'était l'Azerbaïdjan qui contestait la légitimité du groupe de Minsk, aujourd'hui on constate des déclarations de la Russie qui en fait mettent en cause la cohérence et la bonne relation entre la coprésidence du groupe de Minsk. Կարծում եմ այնքան են թույլատրել Հայաստանի դիրքերը, որ պատերազմի շուրջ 2 տարի անց մենք ունակ չենք լուծել մարդասիրական խնդիրներ։ Իսկ առանց մարդասիրական խնդիրները լուծելու անհեռատես է մտածել քաղաքական նշանակության խնդիրներ լուծելու մասին։ Les positions de l'Arménie, elles se sont tellement affaiblies que 2 ans après la guerre, on n'est toujours pas en mesure de régler des problèmes humanitaires. Et si on n'est pas en mesure de régler des problèmes humanitaires, on ne peut pas être en mesure de régler des problèmes politiques. Սա քաղաքական մասով, եթե խոսքը գնում է իրավական գործընթացներին, ապա այստեղ կա ակտիվացում, այդ թվում նաև պետական ջանքերի շնորհիվ։ Ça, c'était pour la partie politique. Et maintenant, si on parle de la partie plutôt légale, juridique, il y a une recrudescence d'activités, notamment avec les relations avec l'État, je veux dire. Թերևս տեղյակ եք, որ պատմության մեջ առաջին անգամ Հայաստանը միջպետական գանգատ ներկայացրեց Ադրբեջանի դեմ Եվրոպական դատարանում եւ ներկայացրեց Թուրքիայի դեմ եւ ինչու ոչ նախաձեռնեց նաեւ միջազգային իրավական գործընթացներ ՄԱԿ-ի արդարադատության դատարանում։ Սա իսկապես պատմական զարգացում էր։ Pour la première fois et de manière historique, l'Arménie a présenté des plaintes contre l'Azerbaïdjan et contre la Turquie devant la Cour européenne des droits de l'homme et aussi devant l'ONU. Եթե նախկին միջադեպերով բացառապես հանդես են եկել անհատները, քաղաքացիները, անգամ որոշ դեպքերում ստանալով պետական աջակցություն, այս պարագայում պետությունը իր անունից հանդես եկավ որպես վեճի կողմ։ Si avant c'était plutôt des particuliers qui le faisaient, parfois appuyés par l'État, aujourd'hui là c'est l'État qui prend ce rôle-là et qui fait ce procès. Այս պահին կա մեկ գանգատ, որը առնչվում է պատերազմի ընթացքում թույլ տրված խախտումներին, դրանք իրենց մեջ ներառում են քաղաքացիական անձանց սպանություններ, գերիներին խոշտանգել, գերիների ռազմագերիների միտումնավոր սպանություններ, ոչ խտրական զենքերի կիրառության հետևանքով ավերվածություններ, քաղաքացիական անձանց եւ օբյեկտների շրջանակում, ինչպես նաեւ սեփականության իրավունքի պաշտպանությունը։ La plainte actuelle, elle reprend un certain nombre de violations qui ont été commises pendant la guerre, notamment les prises d'otages qui ont eu lieu, notamment sur des questions de propriété, notamment sur les questions d'assassinat d'otages qui étaient déjà aux mains d'Azéri. Sur toutes ces questions-là, la plainte porte sur toutes ces questions-là. Դրան հաջորդել է Թուրքիայի դեմ գանգատի ներկայացումը, որի առնչությամբ նաև եղել են որոշակի քաղաքական զարգացումներ միջազգային կառույցներում։ S'en est suivi ensuite une plainte contre la Turquie devant un certain nombre de structures internationales. Այդ գանգատում հիմնավորվում է կոնֆլիկտում Թուրքիայի ներգրավվածությունը, վարձկալների ներգրավման, օդային զորքերի կառավարման, մատակարարումների եւ այլ ներգրավվածության դրսևորումների վերաբերյալ։ Dans cette plainte sont inclus le fait que la Turquie a pris part à cette guerre, qu'elle a utilisé notamment les drones, qu'elle a fait employer des mercenaires aussi, et donc elle a activement pris part à tout ça. Այս գանգատին հաջորդել է Ադրբեջանի դեմ մեկ այլ գանգատի ներկայացում, որը կապված է ռազմագերիների դատավարությունների հետ, ապօրինի դատապարտումների եւ տևական ժամանակ նրանց անձնական ազատությունները սահմանափակելու հետ։ À la suite de cette plainte, il y a eu une deuxième plainte vis-à-vis de l'Azerbaïdjan par rapport à l'état des prisonniers aujourd'hui, donc le fait de juger les prisonniers et ce qu'ils subissent aujourd'hui en Azerbaïdjan.
որից հետո ներկայացվել է երրորդ Ադրբեջանի դեմ երրորդ գանգատը կապված փառուխի դեպքերի հետ եւ ապագայում նախապատրաստվում է գանգատ, որը կառնչվի Բերձորի եւ Աղավնոյի դեպքերին։ Il y a eu une troisième plainte par rapport à ce qui s'est passé à Parour et ensuite il y aura d'autres plaintes par rapport à ce qui s'est passé là récemment à Berzor et à... Կարևոր զարգացում էր ՄԱԿ-ի դատարանում խտրականության կանխարգելման բոլոր ձևերի կոնվենցիայի հիմքով միջպետական գանգատի ներկայացումը, որտեղ լայնամասշտաբ խնդիրներ են դրված արմենաֆոբիայի առնչությամբ, ատելության եւ խտրական քաղաքականության վերաբերյալ։ C'était une avancée majeure, les conclusions de l'ONU, notamment sur les discours de haine, sur la position de haine et sur l'arménophobie, pardon. Տեսականորեն Հայաստանը հնարավորություն ունի նաև ՄԱԿ-ի դատարանում գործընթացներ սկսել խոշտանգումների կոնվենցիայի հիմքով, վարձկանությունը արգելող կոնվենցիայի բռնի անհետացումների հետ կապված իմ ունեցած տեղեկություններով կա նաև քաղաքական որոշում, որ վարձկանների առնչությամբ միջպետական գանգատ պետք է ներկայացվի ՄԱԿ-ի դատարանում։ Alors l'Arménie a la possibilité aussi de présenter une plainte auprès de l'ONU sur la question de l'emploi des mercenaires pendant la guerre et elle a des informations que les pouvoirs publics vont déposer cette plainte. Եվ իրավաքաղաքական առումով շատ կարևոր պահ է հիմա Հայաստանի եւ Արցախի համար մարդու իրավունքների եվրոպական դատարանի արդեն իսկ կայացված վճիռների կատարման ապահովումը այն վճիռների, որոնք միակողմանիորեն արձանագրում են ադրբեջանական սպանությունները, խոշտանգումները հայերի նկատմամբ եւ արձանագրում են պետական խտրական քաղաքականությունը հայերի նկատմամբ խոսքը մասնավորապես վերաբերվում է Գուրգեն Մարգարյանին առնչվող գործին, մենք ունենք Սարիբեկյանի գործը, Խոջոյան, Պետրոսյան եւ Բադալյան բոլոր այս հայերը խաղաղ պայմաններում հայտնվել էին Ադրբեջանի կամ նրա ծառայողների իրավազորության ներքո եւ ատելության հիմքով ծանրագույն հանցագործություններ էր կատարվել նրանց նկատմամբ։ Մենք տարիների աշխատանքի արդյունքում հասել ենք դատական ակտերի կայացման, ճշմարտության արձանագրման, բայց նորից բախվելու ենք քաղաքականության հետ, որովհետև միջազգային իրավունքում թե իրավունքի կիրառումը եւ թե դատական ակտերի կատարումը կապված է քաղաքական process-ների հետ։ En réalité, il y a déjà eu un certain nombre de victoires judiciaires, je dirais, sur un certain nombre de points qui sont notamment les cas qu'elle a cités précédemment, dont Gulken Markarian, sur des cas où des Arméniens se sont retrouvés soit en face de soldats azéris, soit sous domination, je dirais dans des sphères sous domination azérie et ont été tués. Maintenant, la question c'est passer de cette décision judiciaire à la décision, c'est la deuxième phase qui est plutôt politique, c'est la mise en œuvre de ces décisions judiciaires et c'est sur ça qu'aujourd'hui on a un problème. Եվ այստեղ կարևոր գործընթաց է սպասվում Եվրոպայի խորհրդի շրջանակներում եւ կարծում եմ այստեղ բոլոր անդամպետությունները եւ այդտեղ ապրող հայ համայնքները անելիքներ ունեն։ Et là, ce qui nous reste à faire, c'est plutôt au niveau du Conseil européen et sur ça, elle considère que les communautés arméniennes ont aussi un travail à faire pour nous aider à poser cette question. Շատ լավ, մյուս հարցերին այլ հարցադրումների կոնտեքստում շնորհակալություն։ On peut évoquer 2-3 points très rapides. Le premier, c'est la question des prisonniers aujourd'hui en Azerbaïdjan, ou en tout cas des prisonniers arméniens, ceux qui deviennent, leur nombre, ne serait-ce que leur nombre, et puis ensuite ceux qui deviennent. Ensuite, je poserai une question sur Berzor, et on finira peut-être par une question plus judiciaire, je dirais, sur l'état du droit aujourd'hui en Arménie. On a vu un certain nombre de personnes qui ont été empêchées de rentrer en Arménie, notamment Mourad Papazian qui est présent ici, Suni Abrahamian et Massis Abrahamian qui étaient aux Pays-Bas, donc on posera ces questions-là. Commençons peut-être par la question des prisonniers. Գերիների մասով իրական թիվը միշտ էլ անհայտ է պահվել եւ սա էլ խոսում է բանակցությունների ցածր որակի եւ վստահության մասին։ On n'a pas le chiffre, en fait, le chiffre a toujours été confidentiel et ça prouve le peu de qualité qu'il y a sur ce niveau de négociation, sur les négociations en cours.
իրական խաղաղասիրական նպատակ ունեցող պետությունները նախ պետք է ազնվորեն ընդունեին թվեր եւ բացահայտեին իրենց հանրություններին։ Des vrais pays qui ont à cœur la question humanitaire devraient parler de manière transparente de ces sujets et notamment du chiffre de prisonniers qu'il y a en réalité. Դրա համար թվերը դուրս են բերվել փաստահավաքության արդյունքում եւ համադրվել են պաշտոնականացված թվերի հետ։ Այս առումով մենք առավոտյան ունեինք 38 հաստատված գերիներ, որոնք պահվում էին Ադրբեջանում, սակայն հաշվի առնելով 5-ի հայրենադարձությունը կարող ենք այս պահին արձանագրել, որ 33 հաստատված գերիներ են պահվում Ադրբեջանում։ Les chiffres officiels font état de 38 otages qui sont en Azerbaïdjan. Aujourd'hui, avec le retour de 5 otages, on considère, en tout cas les chiffres officiels disent 33 otages qui sont aujourd'hui en Azerbaïdjan. Ինչ վերաբերվում է թաքնված թվերին, ապա կարող ենք ասել, որ միայն մեր կազմակերպության շրջանակներում ստուգված փաստերի արդյունքում մենք հաստատել ենք հավելյալ 80 գերեվարման դեպքեր։ Sur les chiffres plutôt cachés, au sein de l'organisation, ils ont mené des calculs et ils ont mené leur enquête et ils sont arrivés à plus de 80 otages en plus de ceux qui sont aujourd'hui annoncés. Եվ այս 80 դեպքերի մասին մենք շատ բարձրաձայնում ենք, որտեղ դրա հետևում ունենք ապացույցներ, փաստեր, դրանք համոզիչ են նաև միջազգային գործընկերների հետ շփումներում։ Et ils évoquent d'autant plus ce chiffre et ils parlent d'autant plus de ce chiffre qu'ils ont aussi des preuves officielles sur ces 80 cas en plus d'otages. Եթե անդրադառնամ Ադրբեջանի դիրքորոշումներին, բոլոր խողովակներով հերկվում են հավելյալ 80 անձանց գերեվարման փաստերը։ Les canaux officiels azerbaïdjanais nient ces 80 otages en plus. Նրանք հերքում են որևէ առնչություն ապացույցներով հիմնավորված դեպքերին, իսկ մնացյալ Բաքվում պահվող հայերին ներկայացնում են որպես հանցագործներ եւ շարունակական անազատության զրկելու հիմքում էլ դնում են նրանց կողմից կատարված հանցանքը եւ հանցանքի համար պատիժը։ Alors, ils nient, et au-delà de nier, pour les 33 personnes qui sont encore en Azerbaïdjan, ils les considèrent comme des criminels et ils les présentent en tout cas comme tels avec un certain nombre de preuves qui sont... Միջազգայինորեն մենք հասել ենք նրան, որ կառավարական եւ ոչ կառավարական կառույցները արձանագրում են ավել թվականակով հայերի գերեվարումը, բայց չունենք դեռևս այնպիսի ազդեցիկ ճնշում, որ այդ ճնշման ներքո Ադրբեջանի իշխանությունները խոստովանեն իրական թվերը։ Au niveau international, il y a certaines sources qui s'accordent sur le fait qu'il y a des otages en partie de plus. Mais par contre, on n'a pas assez de pression qui permettent d'attester ce fait-là. On va parler des récentes évolutions, enfin ce qui s'est passé là à Belzor et à Ravno en quelques mots, et ensuite ça peut aussi revenir parmi vos questions pour s'il y a besoin de points spécifiques ou plus en détail. Իմ առաջնային խոսքում արդեն որոշակի անդրադարձ կատարեցի Բերձորին, Աղավնոյին, ուրեմն օգոստոսի սկզբից տեղի ունեցող իրադարձությունների վերաբերյալ Արցախի մարդու պաշտպանի հաստատությունը զեկույց է պատրաստել, որը ցավոք սրտի բաժանելով որ եկա, այսօր չմնաց մի օրինակ, որ այստեղ էլ թողեմ, բայց անպայման կփոխանցեմ մի տարբերակով, on-line էլ ինքը հասանելի է։ Alors, ils ont préparé un rapport sur ce qui s'est passé à Belzor. Enfin, c'est le rapport qui se trouve ici. Bon, il a dû en distribuer aujourd'hui pendant les différentes rencontres politiques, mais c'est aussi présent sur site. On vous indiquera comment y parvenir. Եվ այդ զեկույցի երկու գլուխները հենց վերաբերում են մեկը Լաչինի միջանցքի կենսական կարևորությանը եւ երկրորդը ուժի կիրառման սպառնալիքի ուժի կիրառման ազդեցության ներքո քաղաքացիական անձանց բռնի տեղահանությանը նկատի ունեմ Բերձոր, Աղավնո եւ Սուս համայնքները։ Et en fait, les deux points de ce rapport, le premier évoque l'aspect vital du corridor de la Chine et le deuxième, le déplacement des populations qui étaient à Belzor, qui étaient à Sousse et qui étaient à Ravno. Այն որ այդ ճանապարհը պետք է փոխվեր, սրա շուրջ սրա վերաբերյալ առնվազն Արցախում կար տեղեկություններ, բայց այն որ Ադրբեջանը պետք է պահանջի ժամանակից շուտ եւ այսինքն ինքը իր բաժինը կառուցելուց հետո պահանջի, որպեսզի մարդիկ դուրս գան այդ ճանապարհից, առնվազն մեզ համար էլ որևէ ձևով
այսինքն տեղեկացված չէինք, որ այդպես է լինելու։ Հենց սա է պատճառը, որ օգոստոսի 1-ին միջև պահանջը ներկայացնել Ադրբեջանը սկսում է ագրեսիվ գործողություններ Արցախի հյուսիսային եւ հյուսիսարևմտյան հատվածներում։ En fait, le fait que la route devait être changée, c'était déjà connu par les autorités, mais le fait que l'Azerbaïdjan exige ce changement-là plus tôt que prévu, c'était une surprise pour les autorités aussi. Et ça, ils l'ont remarqué dès le début du mois d'août, quand il y a eu des violations du cessez-le-feu dans le nord et dans le sud d'Artsakh. Եվ մեկ օր անց ներկայացնում է ռուս խաղաղապահներին պահանջը, որ լքեն ուրեմն Լաչինի Միջանցքի տարածքը եւ վերատեղակայվեն նոր ճանապարհի վրա։ Et un jour avant, il a été présenté la demande des peacekeepers, ceux qui assurent la sécurité russe, pour qu'ils changent de route et qu'ils ne soient plus sur cette route-là. Սկզբում օգոստոսի 5-ն էր սահմանված որպես վերջնաժամկետ, բայց տեղի ունեցած բանակցությունների արդյունքում ժամկետը փոխվեց օգոստոսի 25, բայց իրականում ճանապարհի փոփոխությունը տեղի ունեցավ սեպտեմբերի 1-ին։ Alors au début, la date qui a été exigée, c'était le 5 août. Ensuite, au fur et à mesure des négociations, ils se sont accordés sur la date du 25 août. En réalité, dans les faits, ça a plutôt eu lieu le 1er septembre. Ճանապարհի փոփոխությունը իր հետ միանշանակ մի շարք առումներով խոցելի է դարձնում Արցախը եւ հատկապես նաեւ ենթակառուցվածքային տեսանկյունից, որովհետեւ Հայաստանի Հանրապետությունից դեպի Արցախ եկող բոլոր ենթակառուցվածքները անցնում են ճանապարհի շրջակայքով։ Այսօր փաստորեն ենթակառուցվածքային տեսանկյունից Արցախը ամբողջությամբ խոցելի է։ Ցանկացած պահին կարող է եւ գազամատակարարումը, եւ էլեկտրամատակարարումը, եւ կապի հաղորդակցությունը խաթարվել Ադրբեջանի կողմից։ Le changement de cette route rend plus vulnérable Artsakh, et notamment en matière d'infrastructures, parce que toutes les infrastructures vitales restent sur les positions anciennes, notamment le gaz, notamment les questions d'électricité. Il y a un sérieux problème d'infrastructure que pose ce changement de route. Իհարկե, էլեկտրականության եւ կապի փոփոխման հետ կապված կան արդեն որոշակի ձեռքբերումներ եւ դա նոր ճանապարհի ուղղությամբ կառուցվելու է, բայց գազատարի հետ կապված երկար ժամանակ ու մեծ ռեսուրսներ են պահանջվելու։ Sur les questions électriques et de communication, il y a déjà de premiers changements qui ont été faits au niveau de la nouvelle route. Mais par contre, sur les questions de gaz, ça nécessite des investissements qui sont beaucoup plus importants et qui vont prendre beaucoup plus de temps. Բերձորի Միջանցքի կամ Լաչինի Միջանցքի հետ կապված մեկ շատ կարևոր արձանագրում եւս կուզենայի անել, այն որ Ադրբեջանը փորձում է փոխել Միջանցքի իրավական կարգավիճակը, այսինքն այն զուտ ներկայացնել որպես ճանապարհ եւ ոչ թե միջանցք։ Միջանցքը եւ ճանապարհը տարբեր բաներ են։ Միջանցքը ունի անվտանգային ավելի բարձր երաշխիքներ, 5 կիլոմետր լայնություն, իսկ ճանապարհը ուղղակի ճանապարհ է եւ մեր անելիքը այս առումով նաեւ ակնկալիք այն է, որ որևէ ձևով թույլ չտանք, որ Լաչինի միջանցքի իրավական կարգավիճակը փոփոխվի։ Il y a aussi une question juridique qui est menée par l'Azerbaïdjan qui veut changer le statut juridique du corridor de Latchine en ne l'appelant plus corridor mais plutôt route. Or, quand c'est un corridor, il y a évidemment des questions sécuritaires qui sont beaucoup plus importantes, notamment des réglementations, par exemple 5 km de large, etc. Եվ իհարկե, ճանապարհի փոփոխությունների հետ բերել է տեղահանություն 3 համայնքներից, որոնցից 2-ն էր պատերազմից հետո բնակեցված Բերձորը եւ Աղավնո, 170 ընտանիք Բերձորից եւ կներեք 170 հոգի Բերձորից եւ 176 հոգի Աղավնոից նորից դարձել են տեղահանված։ Et évidemment, ce changement de route pose aussi des questions de déplacement des populations. Surtout 2 villages qui étaient encore habités après la guerre, Berzor et Aravno. 170 personnes à Berzor, et en 176 à Aravno. Այդ մարդիկ ուղղակի այն ամենը ինչ ստեղծել էին այս տարիների ընթացքում մի օրում կորցրել են եւ շատերը ուղղակի անգամ իրենց գերեզմաները փորել ու իրենց հետ վերցրել են տեղափոխվելով այլ վայր։ Ces gens, en quelques jours, ont perdu tout ce qu'ils avaient construit et beaucoup ont dû aussi emmener avec eux leur cimetière, les cimetières de leurs défunts. Վանդալիզմից փրկելու համար Միջանցքից տարհանվել է 47 մշակութային կոթող, հուշարձան։ Pour les sauver du vandalisme, ont été déplacés de ces endroits-là 47 monuments culturels. Ցավոք սրտի կան նաև հուշարձաններ, որոնք ուղղակի տեխնիկապես հնարավոր չի եղել տարհանել, եւ նաև Միջանցքում է
մեր հայկական երկու եկեղեցիները, Բերձորի եւ Աղավնոյի եկեղեցիները։ Malheureusement, il y a des monuments qui, de manière technique, n'auraient pas pu être déplacés et restent encore sur ce corridor deux églises arméniennes de Belzor. Եվ հաշվի առնելով, որ պատերազմի ընթացքում եւ պատերազմից հետո առնվազն Արցախի մի կատարած փաստահավաքի արդյունքում արձանագրվել է վանդալիզմի 91 դեպք, ես կարծում եմ, որ նաեւ այս մշակութային հուշարձանները եւս ենթարկվելու են վանդալիզմին։ Sachant le nombre de vandalismes qu'il y a eu après la guerre, notamment 91 cas qui ont déjà été recensés, il est quasiment certain des vandalismes qui vont être commis sur ces territoires-là, maintenant qu'ils sont à l'Azerbaïdjan. Այստեղ մեր անելիքը անընդհատ բարձրաձայնելն է, այս թեմայով ունենք նաև հրապարակված զեկույց եւ պարբերաբար դիմում ենք միջազգային կառույցներին, գիտեք, որ նաև ՄԱԿ-ի Արդարադատության միջազգային դատարանի դեկտեմբերի 7-ի որոշումը կա միջանկյալ միջոցների հետ կապված, որտեղ նաև արձանագրված է Ադրբեջանին ուղղակի ասում է, որ զերծ մնալ մշակութային հուշարձանների բղծումից կամ դրանց պատմությունը խեղաթյուրելուց։ Notre rôle, évidemment, c'est toujours parler de ces sujets et il s'appuie notamment sur une décision de l'ONU en décembre dernier qui appelle directement l'Azerbaïdjan à ne pas commettre ces actes de vandalisme. Այնպես որ պետք է շարունակենք այս ուղղությամբ, որքան հնարավոր է ակտիվ աշխատել։ Այսօր Հայաստանի եւ Արցախի միջև կապը իրականացվում է նոր ճանապարհով, Լաչինի միջանցքով անցնող նոր ճանապարհով, որտեղ որպես այդպեսին միջանցքը փոփոխության չի ենթարկվել։ Եթե նախկինում ճանապարհը անցնում էր Լաչին քաղաքի միջոցով կամ Բերձոր քաղաքի միջով, ապա այսօր անցնում է Լաչինի նախկին ադրբեջանական, այսպես ասենք, Լաչինի շրջանի միջոցով, ըստ էության միջանցքը որևէ փոփոխության չի ենթարկվել։ En réalité, alors qu'avant le transport se faisait par la ville de Latchine, aujourd'hui ça continue d'être dans cette région-là, dans l'ancienne région de Latchine, comme on l'invoquait avant. Bon, pour l'instant, ça reste dans ces... Այլ հարց է նորից նշեմ, որ Ադրբեջանը փորձելու է կարգավիճակը փոխել, որին պետք է ամեն ձևով հակատելվել։ Il rappelle l'autre question qui est celle que l'Azerbaïdjan va essayer de changer ce statut et donc il faut essayer de lutter contre ça pour empêcher l'Azerbaïdjan de changer le statut du corridor. Եվ վերջին կետ այս հարցի շրջանակներում, որ ուրեմն Բերձորի եւ Աղավնոյի բնակիչների իրավունքներին վերաբերող, որը շատ հաճախ տրվում էր, տների այրման հետ կապված հարցը, որ շատ-շատերին բարձրաձայնում էին, ես առիթ ունեցել եմ հարցազրույցներից մեկում հայտարարելու, որ որևէ ձևով դա առնչություն չունի եւ չի կարող ունենալ տեղահանված անձի բնակարանային ապահովման խնդրի հետ։ Բնակարանային ապահովումը կատարվում է հատուկ կառավարության կողմից հաստատված որոշման համաձայն, որում սահմանված են որոշակի պահանջներ, դրանց մեջ է մտնում տեղահանվածի կարգավիճակ ունենալը եւ բնակարանային կարիք ունենալը։ Et il rappelle les épisodes, notamment les récents épisodes que vous avez vus peut-être de personnes qui brûlaient leur maison. Et il rappelle que lui-même a évoqué cette question et a dit qu'en aucun cas ça pouvait empêcher des questions d'assurance, notamment apportées par le gouvernement. Պետք է նաև նշեմ, որ տները այրող մարդկանցից որևէ մեկը որևէ քրեական պատասխանատվության գործ հարուցված չէ, այս առումով էլ կարող ենք թեման փակված համարել։ Et il rappelle par ailleurs qu'aucune des personnes qui ont brûlé leur maison n'ont à ce jour des poursuites judiciaires. Ուրեմն հիմնական բնակչությունը տեղափոխվել է Հայաստանի Հանրապետություն, մի մասը այս տարածքների բնակչության այսօր ապրում է Արցախում։ La partie principale de ces personnes déplacées est aujourd'hui en Arménie, une certaine partie reste en Artsakh. Եվ բոլորն էլ իհարկե բնակարանային ապահովման ծրագրի շահառուներ են լինելու։ Et tous vont bénéficier du programme pour avoir des appartements et être logés. Հասկանում։ Ես մի փոքր հավելում անեմ այս հարցի հետ կապված, որը կապված է Հայաստանի հետ, հետաքրքրական առումով Ադրբեջանը խոսում է Զանգեզուրի միջանցքի մասին եւ փորձում է զուգահեռներ անցկացնել, այսինքն երբ բանակցություններում խնդիր է դրվում Լաչինի միջանցք,
ապա նույն կերպ պահանջատեր է դառնում Զանգեզուրում միջանցքի անհրաժեշտության, այլ ոչ թե անցուղու մասին, այսինքն նման հնարքների դիմելով նաև բանակցային հարթակներում փորձում եմ օգտագործել այս խնդիրը։ Elle dresse aussi un constat que c'est de manière très intéressante, l'Azerbaïdjan utilise maintenant le terme du corridor de Zangezur et donc dresse un parallèle entre le corridor de Latchine et le corridor de ce qu'eux appellent le corridor de Zangezur. Et donc voilà, c'est une question qui est évoquée pendant les négociations internationales et à laquelle il faut être très prudent parce que c'est des revendications azerbaïdjanaises. Այսինքն եթե Լաչինում պետք է պահպանվի միջանցքը, ապա Հայաստանը եւս ստիպված է Սյունիքում տրամադրել միջանցք։ S'il faut garder le corridor de Latchine, eux considèrent que l'Arménie doit aussi mettre à disposition un corridor dans le Zangezur. Ես հիմա անդրադառնամ երրորդ հարցադրմանը, որը խիստ ներքաղաքական է։ Մենք բնականաբար այս 2 տարիներին տպավորություն ենք ստացել, որ Հայաստանի վարչապետը ունի առաքելություն եւ բնականաբար ցանկացած գնով իրականացնում է Արցախը հանձնելու այդ առաքելությունը, որի ընթացքում կարող են լինել խոչընդոտ հանդիսացող ինստիտուտներ, բայց նաև ազդեցիկ անհատներ։ On a une impression que le Premier ministre d'Arménie, Nikol Pachinian, a un objectif qui est celui de rendre l'Artsakh et qu'il peut y avoir des organisations ou en tout cas des personnes influentes qui contreviennent à cet objectif. Եվ ինստիտուտների ոչնչացման հարցում էլ մենք տեսանք, որ սահմաններ չկան, դա հատկապես դրսևորվեց հեղափոխությունից անմիջապես հետո սահմանադրական դատարանի եւ դատական համակարգի նկատմամբ հարձակումներով։ On a vu que lutter contre ces institutions qui garantissaient, on va dire, la sécurité de l'Arménie, il n'y a pas eu de limite face à ça et que les premières choses qui se sont passées, c'est après la révolution de velours, saper la légitimité du Conseil constitutionnel et du système judiciaire en Arménie. Մեզանից շատերը դա անցալեց բացառապես ներպետական կոնտեքստում, չհասկանալով դրա արտաքին քաղաքական վտանգները։ Beaucoup ont interprété ça comme une question de considération de politique interne sans se rendre compte de la considération de politique extérieure importante que c'était. Սահմանադրական դատարանը կարող էր լինել այն ացյանը, որը կհակակշռեր նոյեմբերի 9-ի խայտառակ հայտարարության վավերացումը։ Le tribunal constitutionnel aurait pu être l'instance qui aurait pu équilibrer le cessez-le-feu qui a été signé le 9 novembre, en tout cas ce qui a été négocié. Նոյեմբերի 9-ի հայտարարությունը դա չի վերաբերել միայն զինված գործողությունների դադարեցմանը, այն ունեցել է լայն առարկա, այդ թվում քաղաքական բնույթի, երբ ռուս խաղապահներ են տեղակայվել եւ նաեւ Հայաստանի տարածքների օգտագործման առումով սահմանափակումներ են կիրառվել, նույն Զանգեզուրի հատվածում։ Les conséquences du 9 novembre ne sont pas uniquement de mettre fin aux opérations militaires, mais elles ont aussi des conséquences politiques qui notamment se matérialisent par la présence des troupes russes en Arménie. C'est des conséquences qui sont par ailleurs politiques et pas que militaires. Եվ Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը պահանջում էր նման միջազգային փաստաթուղթը վավերացնելուց առաջ նախնական սահմանադրական վերահսկողություն, այսինքն այս փաստաթուղթը նախ պետք է ուղարկվեր սահմանադրական դատարան, եթե սահմանադրական դատարանը գտներ, որ այն չի հակասում սահմանադրությանը, նոր կարող էր իրավական ընթացակարգերով այն հաստատվել, վավերացվել։ Et la constitution arménienne prévoit que ce type de document aurait dû être envoyé au tribunal constitutionnel, qui devait juger, valider ou non la constitutionnalité de ce type de document, et ensuite la décision aurait été prise ou non. Մենք այդ հակակշիռը չունեցանք, որովհետև սահմանադրական դատարանը ենթարկացված էր եւ նման խոցելի վիճակում է գտնվում նաեւ դատական համակարգը, որը մարդու իրավունքների հարցերում կարող էր հակակշիռ լինել իշխող քաղաքական իշխանության։ Nous n'avons pas eu ce contrepoids parce que le tribunal constitutionnel a été neutralisé et le système judiciaire aussi n'a pas pu défendre de la bonne manière les violations des droits de l'homme parce que lui aussi a été sablé. Եվ այս համատեքստում պետք է նաև դիտարկենք մեր հայրենակիցների իրավունքների սահմանափակումները, որոնք կապված են
երկիր մուտք գործելու արգելքի հետ, այստեղ է պարոն Փափազյանը, որը զոհ է դարձել այդ ապօրինի գործողություններին։ Dans ce contexte est aussi évidemment inclus le droit des personnes qui vivent en diaspora et notamment leur droit de venir en Arménie, et c'est le cas de Մենք այստեղ ունենք բազմաթիվ իրավունքների խախտումներ, նախ ընդհանցակարգային առումով օրինականությամբ խախտմամբ են այդ ցուցակները կազմվել, անցանկալի անձ է համարվել իրավունք իրականացնող անձը, իսկ խոսքի ազատություն, հավաքների ազատությունը դրանք հանդուրժելի են ժողովրդավարական երկրներում եւ դրանք չեն կարող հանգեցնել անվտանգային խնդիրների։ Մենք նաև տեղյակ ենք, որ վերագրվող միջադեպերից հետո պարոն Փափազյանը մի քանի անգամ եղել է Հայաստանի Հանրապետությունում եւ դրանից Հայաստանի անվտանգությունը խաթարված չէ։ Մենք նաև ականատես ենք եղել, թե ինչպես են ապօրինի օգտագործվում անձնական տվյալները եւ օգտագործվում հենց կառավարության աշխատակազմի կողմից։ Մենք նաև արձանագրել ենք ազգային անվտանգության ծառայության կողմից անձին իր վերաբերյալ տեղեկություններ չտալու բացական արատավոր երևույթի հետ, բայց այս առումով մենք դիմում ենք իրավական պաշտպանության միջոցների, հուսով ենք, որ ինչ որ մի կետում խոհեմ կգտնվեն իշխանությունները եւ մենք ներպետական առումով կկարողանանք խնդիրներին լուծում տալ, բայց եթե հաջողությամբ չփսակվի, մենք կունենանք շատ ռազմավարական գործ միջազգային ատյաններում։ Elle rappelle un certain nombre de violations qui ont lieu actuellement en Arménie, notamment celui de ne pas laisser des personnes déjà rentrer en Arménie, de constituer des listes qui sont tout à fait illégales, d'utiliser les données contre les personnes en faveur du gouvernement. Voilà, elle a rappelé ces questions-là. Elle parle du procès évidemment qui va avoir lieu. Elle espère que ce procès pourra se résoudre dans un cercle, je dirais, interne, mais que de toute manière, il faut que la justice puisse prévaloir et que s'il faut, il faudra que ça aille plus. Պարոն Աբրահամյանի պարագայում նաև իրավաբանական օգնություն ստանալու հնարավորությունից էր զրկվել, որովհետև մերժել էին նաև իրավաբանի հետ շփումները եւ տեղեկատվության տրամադրումը, որը եւս հիմնարար իրավունք է, այսինքն այստեղ մենք շատ բազմաթիվ իրավունքների խախտումներ ենք արձանագրել։ Sur le cas de Masses Abrahamian, qui était donc la troisième personne à être empêchée de rentrer sur le territoire d'Arménie et qui vient des Pays-Bas, il y a eu aussi un certain nombre de violations des droits, notamment l'accès à la justice, de pouvoir se défendre, et aussi l'accès à l'information sur son cas. Վստահ եմ, որ իշխանությունները իրենց խորհրդատուների միջոցով տեղեկացված են, որ այս վարկը չի կարող երկարատև հանդուրժվել, բայց կարծում եմ կարճաժամկետ կտրվածքով փորձում են հոգեբանական ազդեցություն թողնել այլախոհ սփյուռքի ներկայացուցիչների նկատմամբ։ Elle est certaine que le gouvernement se rend compte que cette situation ne peut pas durer à l'infini et qu'il va falloir prendre des mesures. Mais par ailleurs, elle sait que c'est des mesures ponctuelles pour atteindre de manière psychologique les personnes qui travaillent dans la diaspora sur ces questions-là. Երբ եկանք 88 թվականներում Արցախյան նոր շարժման, ան հսկա դարաձությունը ժողովրդի հավաքները, որ տեղի ունեցան, եւ նաեւ այդ ճագերտավոր հեղափոխության շրջանին ինչ-որ Փաշինյանը եկավ իշխանության, նույնչափ այդ ժողովուրդը նաեւ այդ խանդավառությամբ իջավ փողոց եւ նաեւ արտահայտեց իր միտքը։ Ինձ զարմացնող բաժինը հետեւյալն է. ժողովուրդը ուր է ասպոլորի մեջ եւ նաեւ Հայաստանի մեջ գործող 150 ուսակցություններ, որ գոյություն ունեն, այսօր կտեսնենք շուգայի վրա կամ դաշտի վրա եղած չեղած է մատի վրա հաշվված ուսակցություններ են, որ նաև կտանին պայքար կամ փորձեն աշխատել դեպի հասցնել բոլոր տված հարցերի շուրջ։ Ինձ զարմացնող մեր ժողովուրդը ուր է։ Սպիրկը ընդհանրապես աջակցող է ուսակցության, դաշնակցության կամ ոչ մեկ ուսակցության եւ նաև միշտ պատրաստ է։ Բայց ինձ զարմացնողը Հայաստանի մեր ժողովուրդն է, մեր քույր եղբայրները ուր են։
Մենք ակնհայտորեն ունենք անտարբեր հասարակություն եւ ընտրություններում էլ Փաշինյանի հաղթանակը հնարավոր եղավ անտարբերների շնորհիվ։ Հայաստանը երբևիցե այդքան ցածր բացական ցուցանիշ ընտրությունների մասնակցության չի ունեցել, քան ունեցել է 2018 թվականին եւ հետագա ընտրական գործընթացներում։ Թիվը պակաս է եղել 50%-ից, հա, 46-48, այսինքն ընտրելու իրավունք ունեցող բնակչության 50%-ից ավելը անտարբեր է, թե ինչպիսի իշխանություն կունենա։ La population d'Arménie n'a jamais été aussi indifférente. Et en réalité, elle cite des chiffres depuis les élections de 2018, où en fait les derniers chiffres font état d'une participation de moins de 50% de la population. Donc en fait, clairement, 50% de la population n'est pas intéressée de l'avenir politique de l'Arménie. Եվ եթե մենք տեսնենք, որ օրինակ 46% մասնակցությունից 70 կամ 80% տարել է Փաշինյանի քաղաքական ուժը, մենք հասկանանք, որ դա ընտրելու իրավունք ունեցող բնակչության 1/4-ն է, ոչ ավելին, բայց այդ ակտիվ 1/4-ը, որը միգուցե ունի սխալ քաղաքական, ազգային, կրոնական եւ այլ գաղափարախոսություն, կարողանում է կողմնորոշ որոշել անտարբեր մեծամասնության ճակատագիրը։ Et en réalité, si on reprend les chiffres et on prend moins de 50% de participation, même si 70% de ces personnes-là ont voté pour Pachinian, c'est en fait une personne sur 4. Et donc, malheureusement, ces personnes-là, vu qu'elles sont plus actives, elles décident à la place de toutes les personnes qui sont indécises ou qui ne prennent pas la parole. Կարծում եմ կան օբյեկտիվ նախադրյալներ, թե ինչու է ժողովուրդը այդքան անտարբեր։ Նախ տարբեր իշխանությունների օրոք հուսախաբությունն է, երբ տրված քվեները չեն արդարացվել եւ մշտապես այդ խաբվածության զգացողությունն է գերիշխել հասարակության մեջ։ Elle croit qu'il y a des critères qui sont objectifs quand même pour expliquer cette situation-là. Notamment, elle cite les pouvoirs publics successifs qui ont souvent déçu la population, et notamment une population qui est allée voter mais qui n'a pas vu son vote en réalité prendre effet. Առհասարակ քաղաքական դաշտի չկայացվածությունն է, անկեղծ ասած թղթի վրական հարյուրավոր կուսակցություններ փաստացիորեն գործում են տասնյակից ավելին, բայց կարծում եմ մեր հասարակության չափերի պայմաններում վտանգավոր է այդքան քաղաքական ուժերի գոյությունը, եթե ուղղակի փորձեմ զուգահեռներ անցկացնել ավելի բնական միավորների հետ, օրինակ ինչպիսին Մեղվի Փեթակն է, այնտեղի ժողովրդավարությունը ենթարկվում է օրինաչափությունների, այսինքն առնվազն պետք է լինի 3 թեկնածու, որտեղ 3-ից ցածր համարվում է անմրցունակ, բայց կա մոտեցում, որ եթե 7-ից ավելի է, դա շատ ավելի վտանգավոր է, որտեղ կորցնում են ինչ-որ թեկնածուի շուրջ միավորվելու պոտենցիալը։ Հիմա ես իրապես համարում եմ, որ մեր քաղաքական դաշտի ձախողումներից մեկը այդքան շատ չկայացած կուսակցությունների գոյությունն է, որի հիմքում դրված է ոչ թե գաղափարախոսությունը, այլ անձնական պայքարը։ Elle constate un champ politique qui quand même n'est pas abouti. On a 150 partis politiques qui existent sur papier, mais en réalité une dizaine qui sont actifs. Et déjà cette dizaine, c'est peut-être un peu trop de partis politiques pour un pays qui est aussi petit que l'Arménie. Et elle cite l'exemple d'une ruche d'abeilles, en expliquant en réalité qu'il y a des règles, je dirais, mathématiques, où 3 candidats, ça peut aller, mais à partir d'un certain nombre, 7 par exemple, ça devient dangereux. Voilà, elle cite en réalité l'exemple d'un champ politique qui n'est pas abouti. Կարծում եմ այդ բացությունը անկառավարելի է եղել, որտեղ կորցվել է նաև ինքնությունը։
Եվ բնականաբար ունենք այն ինչ ունենք եւ հասարակությունն էլ պետք է վերափոխվի, եթե ցանկանում ենք ունենալ ավելի լավ պետություն եւ ավելի լավ իշխանություն։ Այս միջավայրում շատ առողջ ուժեր պարզապես չեն մտնում քաղաքական պայքարի։ Il y a des vraies questions d'identité et ce qu'elle dit, c'est qu'aujourd'hui, dans ce contexte-là, des forces politiques qui sont très saines ne rentrent tout simplement pas dans l'arène politique. Ես երկու հարցում ունեմ, ուրեմն առաջինը Սիրանուշ Սահակյան, Ալիևն այսօր ռազմագերիների հարցը դարձուցած է խաղակարգ, նոր Հայաստանի վրա նոր ճնշումներ բանեցնելու համար։ Ինչու 2 տարի պատերազմեն վերջ տերմետ ունի ռազմագերիներ եւ միջազգային ատյաններու միջոցով չեն գրծած ազատագրել այդ գերիները։ Ադի առաջին հարցումս, երկրորդ հարցումս, այսօր Հայաստանի մեջ արդարադատության վիճակը այնպիսին է, որ մեր երկրի մեջ մենք ունենք քաղ բանդարկյալներ։ Ինչ կարող եք ասել նոր քաղաքական բանդարկյալներու մաս։ Սկսեմ ռազմագերիների խնդրից, ունի ներքին եւ արտաքին մաս։ Ներքինը, որ Հայաստանի իշխանությունները ընդունեցին խաղի այն կանոնները, որ ռազմագերիների խնդիրը կարող է մնալ քաղաքական բանակցություններում եւ այդ հարցի լուծումը կապվել այլ պահանջների հետ, ինչպիսին օրինակ ականապատ քարտեզների վերադարձն է, դիվերսանտների վերադարձն է։ Il y a plusieurs explications, et dont une, c'est celle que les autorités arméniennes ont considéré que la question des prisonniers de guerre était une question qui pouvait être politique, et ils l'ont mis au même plan que la question, par exemple, des champs de mines, des cartes de champs de mines, notamment. Հայաստանը շարունակեց կառուցողական մնալ այն բանակցություններում, որտեղ իր նկատմամբ մարդասիրական պարտավորությունը չկատարվեց։ Այսինքն, երբ որ նոյեմբերի 9-ի հայտարարությունից հետո հայկական կողմը տարածքների վերադարձ եւ այլ բազմաթիվ քաղաքական պահանջներ կատարեց, բայց չլուծվեց ռազմագերիների խնդիրը, առնվազն պետք է աղմուկ բարձրանալ, ինչ որ ճանապարհներով պետք է բոյկոտվեր այդ բանակցային հարթակը։ Բայց Հայաստանը մնաց եւ շարունակեց լեգիտիմացնել ենթադրյալ երկխոսություն, որը կարող էր տեղի ունենալ այդ հարթակում։ L'Arménie a continué à avoir une approche constructive dans des négociations dans lesquelles les règles humanitaires de base n'ont pas été respectées. Elle a continué à donner de la légitimité à des négociations qui n'étaient pas légitimes parce que la question des prisonniers n'avait pas été réglée alors que c'est une obligation internationale. Հիմա միջազգային հանրությունը աշխարհաքաղաքականության պայմանավորված բնականաբար հակված չէ ճնշել անմիջապես Ադրբեջանին եւ Թուրքիային։ Եվ սա ավելի արդիական դարձավ այն պայմաններում, երբ Հայաստանը միջազգայինորեն ցույց տվեց, որ ունի կառուցողական երկխոսություն Ադրբեջանի դեմ։ Դժվար էր միջազգային հանրությանը համոզել, որ հայ-ադրբեջանական երկխոսության պայմաններում ինքը պետք է վատացնի հարաբերությունները Ադրբեջանի հետ եւ դիմի կոշտ մեթոդների։ Արդյունքում մենք ունեցանք բացառապես փափուկ գործիքներով դատապարտումներ, բայց միջազգային հանրությունը իր բոլոր զենքերով չի կրակում, փոխաբերական առումով Ադրբեջանի վրա։ Les instances internationales n'ont pas condamné, n'ont pas mis de pression sur l'Azerbaïdjan pour 2 raisons. La première, elle est géopolitique parce que c'est difficile de mettre Enfin, c'est difficile. Elles ne mettent pas de pression sur l'Azerbaïdjan et la Turquie pour les raisons géopolitiques qu'on connaît. Et la deuxième raison, c'est parce que le gouvernement arménien a continué sa négociation constructive avec les autorités azerbaïdjanaises et donc a légitimé cette négociation. Et donc c'était difficile dans ce contexte-là pour les instances internationales d'aller, je dirais, plus loin que l'Arménie. Երկրորդ հարցը բարդ է բոլոր հասարակություններում եւ այս խնդիրը հնարավոր է լինում լուծել միջազգային ճնշման ներքո կամ քաղաքական փոփոխությունները, որտեղ քաղ բանդարկյալներին ազատում են այն դեպքում, երբ որ իշխանությունն է փոխվում, կամ այնպիսի ուժեղ ճնշում գոյություն ունի այդ իշխանությունների վրա միջազգային, որ ուղղակի այլընտրանք չեն ունենում։ Հիմա նախ Հայաստանի պարագայում կարծում եմ գործող իշխանություններին տրված է
նաև եվրոպական եւ ամերիկյան կառույցների կողմից carte blanche, որովհետեւ նրանք հանձնարարել են թե Ռուսաստանի հետ հարաբերություններում, թե Ամերիկայի եւ թե Եվրոպայի հետ հարաբերություններում Ղարաբաղյան խնդրի լուծում ոչ հօգուտ հայերի։ Եվ դրա համար պետք է ունենան աջակցություն։ Եվ բնականաբար աջակցությունը պետք է ունենային բոլոր ձևերը, որը չի հանգեցնի նման բարենպաստ իշխանության ապա լեգիտիմացման։ Եթե հնչեցվեն միջազգային կառույցների կողմից մարդու իրավունքների խախտումների վերաբերյալ դեպքեր, նվազելու է վստահությունը եւ մեծանալու է ընտրություններով կամ այլ գործընթացներով այն իշխանության փոփոխությունը, որը հանձնարարել է Արցախի հանձնումը միջազգային բոլոր կարևոր դերակատարների առջև։ Այսինքն այս մեր իշխանությունը գտնվում է միջազգային գործընկերների ուժեղացված պաշտպանության ներքո, որի պայմաններում դու կարող եք զեկույցներում տեսնել, որ քաղբանտարկյալներ չկան։ Դրա համար այս խնդրի լուծումը բացառապես կարող է լինել ներքաղաքական զարգացումների ճանապարհով։ Elle dit qu'il y a deux manières de régler la question des prisonniers politiques, c'est soit en mettant la pression à travers des instances internationales, soit en changeant de régime politique. Elle note cependant qu'il y a une carte blanche quelque part qui est donnée par l'Union européenne et par les États-Unis à l'Arménie. Et aujourd'hui, on retrouve dans certains rapports tout simplement le fait qu'il n'y a pas de prisonniers politiques en Arménie. Donc tant que cette situation n'aura pas changé, les choses ne pourront pas évoluer. Քաղբանտարկյալների մասին բնականաբար գոյություն ունեն, ես կամ իմ գործընկերները հանձնարարել ենք անձանց պաշտպանություն, ովքեր գտնվում են ներկայումս կալանքի տակ, բայց որոնց արարքներում որևէ հանցագործություն հնարավոր չէ ուղղակի հիմնավորել։ Elle dit que, évidemment, selon elle, il y a des prisonniers politiques et elle cite des exemples où elle ou ses collègues ont dû défendre des cas où il y a des personnes qui ont été emprisonnées sans réel motif juridique, je dirais. Ներողություն, երկու հարցում եմ Մին Գեղամ Ստեփանյանին ուղղված, ուրեմն առաջինը դուք խոսեցիք Բերձոր, Աղավնո եւ Սոսի բնակիչների տեղահանման մասին, սակայն այդ տեղահանում են առաջ, 2 տարի առաջ տեղի ունեցավ նաև այլ տեղահանում, Հադրութի, Շուշիի, Կարվաճարի եւ Արցախի մյուս շրջանները։ Այդ շրջանի բնակիչները ինչ վիճակի մեջ են այսօր, արդյոք գտածեն իրենց տեղ, ինչ որ խոստացած է իրենց ունին արդեն, տեղավորված են թե ոչ, եւ երկրորդը դուք խոսեցաք, որ մարդու իրավունքների պաշտպանության համար դիմաց եք միջազգային հարթակներում։ Որ միջազգային հարթակներում դիմաց եք։ Շնորհակալություն։ Այո, ուրեմն պատերազմի հետևանքով հայաթափվել եւ էթնիկ զտման է ենթարկվել Արցախի հանրապետության 200 համայնքներ եւ այդ համայնքներից բռնի տեղահանված է դարձել 40,000, մի փոքր ավելի է, 40,000 քանի տեղահանված անձինք ունենք, որոնցից մոտ 21,000-ը գտնվում է դեռևս Հայաստանի Հանրապետությունում, 16,000-ի շրջանակներում տեղափոխվել եւ ապրում են Արցախի Հանրապետությունում։ Բացի Քարվաճարի եւ Քաշաթաղի շրջանի բնակիչներից, որոնց համար սահմանված է Հայաստանի Հանրապետության մայրաքաղաքում կամ մարզերում արտոնյալ վարկավորմամբ բնակարան ձեռք բերելու հնարավորություն, մյուս բոլոր եւ ընդհանուր առմամբ կազմում են մոտ 4000 ընտանիք, ես երկու շրջանները միասին, մյուս բոլոր շրջանների տեղահանված անձանց համար կառուցվում են բնակարաններ Ստեփանակերտում, Շուշի եւ Հադրութ քաղաքների բնակչության համար, ինչպես նաեւ զոհված զինծառայողների եւ անհետ կորածների ընտանիքների համար եւ Արցախի տարբեր համայնքներում կառուցվում են նոր կամ ընդհանուր կոմպակտ համայնքներ կամ էլ տարբեր համայնքներում տներ են ուղղակի կառուցում, որոնք պետք է տրամադրվեն տեղահանված անձանց։
Il y a à peu près 200 communes qui ont été déplacées, donc 40 000 personnes à peu près. Une partie qui est en Arménie, une autre partie qui est toujours en Artsakh. De ces 40 000 personnes déplacées, 4 000 ont été relogées. Pour les autres, c'est encore en cours de construction. Ուրեմն, ինչ վերաբերում է բնակարանային կառուցմանը, իհարկե լայնածավալ աշխատանքներ իրականացվում են եւ նախատեսվում է, որ մինչեւ 2025 թվականը Արցախում չպետք է լինի բնակարանով չապահովված տեղահանված ընտանիք։ Les constructions continuent et ce qui est planifié, c'est que jusqu'en 2025, il ne devrait plus avoir de familles qui ont été déplacées en Artsakh et qui ne sont pas logées. Մինչև բնակարանը, եթե չեմ սխալվում, մինչև այս պահի դրությունը մոտ 400 ընտանիք է ապահովել բնակարաններով։ Jusqu'à maintenant, il y a 400 familles qui ont été logées. Ինչ վերաբերում է մինչև բնակարանային ապահովմանը այդ մարդկանց ճակատագրին, ապա Արցախում գործում է բնակարանային վարձի փոխհատուցման ծրագիր յուրաքանչյուր տեղահանվածի հաշվով 40,000 դրամի չափով։ Jusqu'à ces questions de logement, il y a une aide qui est attribuée à chaque famille, 40 000 dirhams par mois pour chaque famille. Եվ այդ ծրագիրը պետք է գործի այնքան ժամանակ, մինչև որ տեղահանված ընտանիքը բնակարան կստանա։ Et ce programme aura lieu autant de temps jusqu'à ce que ces familles trouveront un logement. Իհարկե, տարբեր ծրագրեր գործարկելուց հետո մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակ սկսում են դիմում բողոքներ հասցեագրվել, որովհետև ծրագրերը որպես կանոն իդեալական չեն եւ թերություններ են ունենում, բայց դրանք կարգավորվող են եւ նաեւ մեր միջամտությամբ շատ հաճախ հարցերը կարգավորվում են։ Évidemment, il y a des plaintes parce que ces programmes ne sont pas parfaits, il reste des failles, mais qui généralement sont quand même résolus. Այստեղ խնդիր կա, որը նաև այս հարթակը օգտագործելով կարող են բարձրացնել, որը կապված է Քաշաթաղ եւ Քարվաճար համայնքների տեղահանվածների հետ։ Սահմանված է 10 միլիոնի չափով սերտիֆիկատների ծրագիր, որով որ պետք է նրանք կարողանան տուն գնել Երևանում կամ մարզերում, որը տարբեր հարթակներում քննարկումներ են ունեցել, գինը բավականին ցածր է, գումարը բավականին ցածր է եւ ուղղակի չի համապատասխանում շուկայական գներին։ Il y a une certaine somme qui est allouée pour pouvoir acheter des logements et c'est une somme de 10 millions de dirhams mais qui en réalité, vu le contexte du marché, est trop faible pour pouvoir se loger 10 millions. Այսինքն ստացվում է այնպես, որ ծրագիրը գործարկվել է, բայց ինքը ձևական բնույթ ունի, որովհետեւ մեկը չի կարողանում դրանից օգտվել։ Donc le programme existe, mais bon, il a une visée superficielle parce qu'en réalité, personne ne peut vraiment s'en prévaloir. Բազմիցս բարձրացանվել է այս հարցը եւ միջև որ վերջնական որոշակի հանգուցալուծման հասնենք, դեռ ինձ թվում է երկար ճանապարհ պետք է անցնենք, բայց իրապես պետք է արձանագրենք, որ այդ իրավիճակը չպետք է շարունակվի։ Bon, le programme existe jusqu'à le perfectionnement. Bon, il y a encore un certain chemin. Il y a encore un certain chemin à parcourir, mais il a conscience que cette situation ne peut plus durer et il faut que ça puisse se résoudre. Տեղահանված անձինք հիմնականում բախվում են բնակարանային խնդրով, բայց նաև պետք է նշեմ աշխատանքի բացակայության հարցը, քանի որ տեղահանվածների մեծամասնությունը յուղական բնակավայրերից են եւ նաև աշխատաշուկայում համապատասխան աշխատանք գտնելու հետ կապված բազմաթիվ խնդիրներ են ունենում։ Il y a la question du logement, mais il y a aussi la question du travail de ces personnes-là, parce que c'est souvent des personnes qui viennent de milieux ruraux et donc qui ont besoin de retrouver du travail et ça crée ces difficultés. Կառավարության կողմից որոշում կա ընդունված, ըստ որի պահպանվել են աշխատավարձերի 50%-ի չափով այն համայնքներից, որտեղ որ մարդիկ տեղահանվել են, բայց պարզ է, որ այդ ծրագիրը մի կողմից ապամոտիվացնում է մարդկանց աշխատանք գտնելու տեսանկյունից, մյուս կողմից ապահովում է գոնե նվազագույն եկամուտը։ Le gouvernement a adopté une mesure selon laquelle 50% du salaire est toujours attribué. Ça a deux conséquences. La première, c'est que il y a une question de motivation pour retrouver un emploi qui soit aussi bon qu'avant. Mais en même temps, ça permet de subvenir aux besoins de ces personnes-là dans une certaine mesure. Այս տեսանկյունից իհարկե թիրախային ծրագրերի կարիք կա տեղահանված անձանց աշխատաշուկային ինտեգրելու տեսանկյունից։ Il y a besoin de programmes ciblés pour permettre l'intégration de ces personnes-là déplacées dans le marché du travail. Տեղահանվածների վերաբերյալ ընդհանուր, եթե ամփոփիչ արձանագրում անենք, ապա հրատապ լուծման կարիք ունեցող հարցերի
90%-ը կարող ենք համարել, որ կարգավորված է, եւ հետագայում արդեն հենց բնակարանային հարցերի կարգավորմամբ նաեւ բազմաթիվ խնդիրներ կլուծում։ Si on résumait, 90% des cas sont déjà, je dirais, résolus. Et pour l'avenir, une fois que ces logements-là seront créés et que ces personnes-là seront relogées, on peut dire qu'une grande partie de ces questions-là pourront être... Ինչ վերաբերում է միջազգային ատյաններին դիմելու, ընդհանրապես մեր կողմից կազմվող զեկույցները ուղարկվում են առաջին հերթին ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահությանը, որովհետև հենց նրանք են պատասխանատուն հարցի կարգավորմամբ, ուղարկում ենք միջազգային կառավարական եւ ոչ կառավարական կազմակերպություններին։ Pour la deuxième question, qui était celle donc des instances internationales qui sont sollicitées, c'est la coprésidence du groupe de Minsk, c'est aussi des organisations gouvernementales et non gouvernementales. Այն կազմակերպություններին, որոնք մարդու իրավունքների պաշտպանության մանդատ ունեն։ Les organisations qui ont un mandat de protection des droits de l'homme. Օրինակ Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքների հանձնակատարը կամ ՄԱԿ-ի մարդու իրավունքների հանձնակատարը։ Ոչ կառավարական կազմակերպություններից մի քանիսը թվարկեմ Human Rights Watch, Amnesty International, այսինքն մենք փորձում ենք հնարավորինս հասանելի դարձնել տեղում իրականացվող փաստահավաք աշխատանքների արդյունքները, քանի որ ցավոք սրտի միջազգային այս մեկուսացման պարագայում Արցախից դուրս եկող ձայնը շատ քիչ է։ Il cite des organisations qui sont sollicitées, Amnesty International, Human Rights Watch, et il explique qu'ils essaient le plus possible de mettre en avant les sollicitations, enfin les revendications de l'Artsakh, parce que dans l'état d'isolation dans lequel est l'Artsakh aujourd'hui, c'est une question qui est compliquée et qu'il faut mener. Ինչ կան ժողովուրդ Արցախում եւ ժողովուրդ լքում Արցախը հիմա Այս պահի դրությամբ Արցախի բնակչության ընդհանուր թիվը կազմում է 120,000 մարդ։ Լքում է արդյոք ժողովուրդը Արցախը թե ոչ, կպատասխանեմ հետեւյալ կերպ, որովհետեւ հստակ թվերին չեմ տիրապետում որքան մարդ է դուրս եկել, բայց կարող եմ ասել, որ ամեն ագրեսիա ամեն յուրաքանչյուր ագրեսիա իր բացասական հետևանքը թողում է բնակչության թվականակի առումով։ 120 000 personnes aujourd'hui en Artsakh. Si les personnes quittent ou pas l'Artsakh, il ne peut pas avoir une réponse concrète, mais ce qu'il dit, c'est que chaque agression a ses conséquences, et donc on sent des départs d'Artsakh. Voilà. Իրականում շարունակեմ, իրականում երբեմն շատ քիչ բան է պետք մարդկանց ուսադրելու համար, եւ այս առումով անգամ ամենափոքր բանը, որ կարող է հույս առաջացնել մարդկանց մեջ շարունակելու իրենց պայքարը եւ ապրելու Արցախում, մի խոսքը, մի հայտարարությունը, մի արարքը կարող է մարդկանց մեջ նոր հույսեր վառել եւ ավելի ուժեղ կապել հողին։ En réalité, il faut très peu de choses pour insuffler de l'espoir aux gens, et ça peut être une déclaration, ça peut être une prise de position, voilà, pour insuffler de l'espoir et renforcer ce lien. Ոչ, Փարուխ գյուղում ժողովուրդ չկա, իսկ Խրամորդ գյուղը, որը նույն ժամանակահատվածում ենթարկվել է, այն ագրեսիայի չի ենթարկվել, բայց բնակչությունը էվակուացվել էր, տեղահանվել էր, մի մասը վերադարձել է, բայց մեծամասնությունը դեռևս չի վերադարձել։ Իմ հարցումից մեկ մաս են երույմ արի հետ հարցուց արդեն, ես ուզեի հասկանալ, որ Բերձորի աղավնուի բնակիչներն տեղահանված է որքան դոգոսը Հայաստան գացած են, որքան դոգոսը Արցախ մնացած են ուրիշ շրջանում են Ստեփանագերտ կամոտ։ Երկրորդ հարցումը, որ լսեցիք, որ անոնք, որոնք դուները գայեր են իրենց բնակարան միջիդան փոխարենը Արտոգաս հայտարարությունը ճիշտ էր, իսկ երրորդ բանքի համին նաև աստով ինչպես տեսնե Արցախի իրավիճակը հավաքային։ Alors, il demande comment M. Stepanian voit l'avenir de l'Artsakh, si les personnes qui ont brûlé leur maison auront ou pas une maison, et combien de pourcentage parmi les personnes qui ont quitté Berzor et Aravno sont allées en Arménie ou sont restées en Artsakh. Բերձորից եւ Աղավնոյից տեղահանված անձանց մեծամասնությունը Հայաստանում է, Հայաստանի Հանրապետություն է տեղափոխվել, 5 ընտանիք է ընդամենը, որ տեղափոխվել եւ բնակվում է Արցախում, այդ նաեւ Աղավնոյի համայնքապետը Անդրանիկը իր ընտանիքով։ Ես կարծում եմ, որ բայց պետք է արձանագրեմ նաեւ, որ Արցախ տեղափոխվել ապրելու տեսանկյունից մարդկանց մեջ միշտ էլ այդ ավելի հակվածությունը կա տեղահանվածների մեջ։
Այսօր երկու հիմնական հանգամանք է, որ խոչընդոտում է դրան։ Առաջինը բնակարանային ֆոնդի բացակայությունը, այսինքն ինչքան որ վարձակալությամբ տուն կա, բոլորը զբաղված են։ Մեծ հաշվով բնակարանային լուրջ խնդիր ունենք։ Եվ որքան որ շատ կառուցվեն բնակարանները, այնքան այդ հարցը կարգավորվելու է։ Եվ երկրորդը իհարկե անվտանգությունն է։ Անվտանգության հետ կապված ամեն նոր միջադեպ մարդկանց մոտ կարող է բան փոխել։ Տան այրելու հետ կապված հարցին ես իմ առաջնային խոսքում անդրադարձա, որ բնակարանային ապահովումը որևէ կերպով չի կարող կապակցվել տուն վառել չվառելու հետ, եւ դրան նաև հրապարակային ես անդրադարձել եմ եւ նշել եմ, որ բնակարանային ապահովման ծրագրից օգտվելու համար երկու հիմնական պահանջ կա. բնակարանային կարիք, այսինքն տվյալ ընտանիքը ունի բնակարանային կարիք եւ տվյալ ընտանիքը տեղահանվածի կարգավիճակ ունի։ Այլ գործողությունները իրենց որևէ ազդեցություն չեն կարող ունենալ տվյալ ընտանիքին բնակարան ապահովելու հարցի վրա։ Եվ երրորդը, ինչպես են պատկերացնում Արցախի ապագան։ Նաև ելի իմ առաջնային խոսքում ասեցի, որ ինձ ուղղված ամենաշատ տրվող հարցը ինչ է լինելու վերջն է։ Ես օպտիմիստ եմ եւ ես կարծում եմ, որ մեր ներկայությամբ մենք ապահովելու ենք Արցախի հայկականությունը եւ հասնելու ենք մեր անկախ այն կարգավիճակի հաստատմանը եւ այնուհետեւ մեր վաղձալի երազանքի մայր հայրենիքի միացմանը։ Արցախը շատ է տեսել պատերազմներ, որևէ մեկը երևի չի պատկերացնում, որ մի փոքր, եթե թույլ տաք պաթետիկ պատասխան կտամ, Ռաֆու Խամսայի մելիքությունները երբ կարդում ես, Արցախ ավելի վատ վիճակում էր, քան հիմա էր։ Եվ որևէ մեկի մտքով չէր կարող անցնել, որ այդ իրադարձություններից 250 տարի հետո Արցախում կարող է անկախ հայկական պետականություն ստեղծվել։ Եվ այդ անկախ պետականությունը ստեղծվեց հենց այն պատճառով, որ այդտեղ հայը մնաց ու ապրեց, որ դուրս չեկավ։ Իմ կոչը եւ իմ համոզմունքը սա է, որ մենք ամեն գնով պետք է շարունակենք ապրել Արցախում։ Մենք պիտի հասկանանք, արցախցիներս առաջին հերթին, որ այդ տարածքի նկատմամբ պատմական պատասխանատվություն ունենք։ Այնպես ինչպես մեր նախկինները չեն թողել ու դուրս եկել, այդ նույն ձևով մենք պիտի տանենք այդ խաչը։ Եվ միայն այդ պարագայում կարող ենք երաշխավորել Արցախի հայկական ապագան։ Արցախը ջանցված է որպես ազատ պետություն Հայաստանի կողմից։ Ոչ։ Ազատ պետություն կգազմե, բայց եթե որևէ մեկ երկիր չի ջանցնարկի անկախությունը, չեմ գիտեր ինչպես ինչ ցեվով գրտանք մենք, ասել որ Artsakh merde. On va juste pour que ça aille pas dans tous les sens, parce qu'il y a des gens aussi qui levaient la main, on essaie de respecter les différentes prises de parole. Elle demande si l'Artsakh a été reconnu en tant que pays par l'armée. Արցախը ճանաչված չէ որևէ երկրի կողմից, Արցախը ճանաչված չէր նաև նախորդող 30 տարիների ընթացքում, բայց դա չի խանգարել, որ Արցախում պետականությունը կայանա։ Դա անձամբ ինձ, որպես անկախության սերունդի ներկայացուցիչ, չի խանգարել, որ ես զգամ որպես ազատ ու անկախ երկրի քաղաքացի։ Ça fait 30 ans que l'Artsakh n'a pas été reconnu par aucun pays, mais ça n'a jamais empêché les personnes qui y vivent de se sentir comme de penser déjà l'État et de se sentir comme un État libre. Et lui, par exemple, qui est né là-bas, qui est né dans un Artsakh victorieux, ça l'a jamais empêché de considérer l'Artsakh comme un État. Իհարկե մենք միշտ ձգտում ենք անկախության ճանաչմանը եւ այսօր էլ ունեցած քիչ լծակներով շարունակում ենք անկախության ճանաչման ճանապարհը։ On va. Ոչ. Voilà. Merci. On a une question suivante ici. Non, on va faire un par un. Je suis désolée. Oui. Եթե հնարավոր է նաև ես անդրադառնամ այս հարցին, այստեղ մեզ համար վտանգը ոչ թե չճանաչվածությունն է,
այլ մեր սեփական անվտանգային խնդիրները չլուծելն է։ Եվ այս առումով միջազգային իրավունքը նաև մեր օգտին է, որովհետև գիտեք, որ երբ կոնֆլիկտ է լինում եւ որևէ միավոր միջազգային իրավունքը խախտելով է հռչակում իր անկախությունը, ՄԱԿ-ի կառույցները, Անվտանգության խորհուրդը արգելափակում են հետագա ճանաչման գործընթացը, ինչպես դա տեղի ունեցավ Հյուսային Կիպրոսի թուրքական հանրապետության դեպքում, բայց նաև այլ կոնֆլիկտներում։ Հիմա ուզում եմ փաստերը հակադրել։ Մենք ունենք Հյուսային Կիպրոսի թուրքական հանրապետություն, որի չճանաչման կոչ գոյություն ունի, այսինքն արգելված է միջազգային հանրությանը ճանաչել այդ հռչակված անկախությունը, բայց նրանք իրենց անվտանգությունը լուծելով կենսունակ գոյություն ունեն այս աշխարհում եւ այդ փաստին փորձում են տալ իրավական նշանակություն։ Արցախի պարագայում մենք չունենք չճանաչելու կոչ, բայց այնքան զորեղ չենք, որպեսզի միջազգային հանրությունը ճանաչի գոյության փաստը կամ գոնե սատար լինի անվտանգային խնդիրները լուծելիս։ Դրա համար իմ պատկերացմամբ խնդիրը եւ նաեւ լուծման բանալին կապված չէ չճանաչվածության հետ։ Մենք կարող ենք դա անտեսել, հասկանալ, որ սա քաղաքական process է եւ ժամանակի ընթացքում դա կարելի է լուծել, եթե ունակ լինենք այս պահին պահել հողը եւ լուծել անվտանգային խնդիրները։ On a parlé de 33 prisonniers reconnus. C'est reconnu par le gouvernement arménien ou reconnu par les autorités azerbaïdjanaises. Les autres ne sont pas reconnus. Pourquoi? Est-ce que c'est parce qu'ils ne sont pas citoyens arméniens éventuellement? Ils sont peut-être des Turcs, tout simplement. Et la deuxième question, c'est que je voudrais savoir, l'espoir nous a parlé de monsieur qui représente l'Artsakh, c'est d'y vivre, etc. L'Azerbaïdjan, tous les jours, essaye de démoraliser les Arméniens et va même jusqu'à tuer des soldats régulièrement. On n'a jamais parlé des pertes azéries, on n'en parle jamais. Le gouvernement n'en parle jamais. Alors, soit ils n'ont pas eu de mort, c'est possible, hein, je ne sais pas. Ou alors, je sais pas, il y a une omerta là-dessus, aussi bien en Arménie qu'au diaspora. On ne parle jamais des dégâts qui ont été occasionnés aux soldats azéris, et qui peut-être, si on faisait de la propagande là-dessus, si on faisait du lobbying là-dessus, démontrerait que ça a un coût aussi pour l'Azerbaïdjan. Չճանաչված գերիների մասով պատճառը երկուս կարող է լինել, առաջինը քաղաքական, որ նրանք ընդհանրապես գործընթացը բարդացնելու եւ նաեւ սակարկությունների առարկա դարձնելու նպատակով չեն ճանաչում եւ ճանաչվածներին հայրենադարձնելուց հետո նոր կարող են բացահայտել եւ հավելյալ քաղաքական սակարկությունների առարկա դարձնել։ Սա մեկ լավատեսական տարբերակն է, բայց կա երկրորդ տարբերակ, որ գոյություն ունեցած ատելության պայմաններում մենք չենք բացառում, որ այս գերիների նկատմամբ եղել են վտանգավոր ոտնձգություններ եւ նրանք սպանված են։ Նրանք ֆիզիկապես գոյություն չունեն եւ որևէ կերպ նպատակահարմար չէ Ադրբեջանի կողմից նրանց ճանաչումը։ Ճանաչելուն պետք է հաջորդի ողջ ռազմագերու կամ գերու փոխանցումը, ինչը օբյեկտիվորեն անհնար է։ Եվ այս պայմաններում կստացվի, որ Ադրբեջանը միջազգայինորեն ինքնախոստովանում է կատարված պատերազմական հանցագործությունները, որը չի բխում Ադրբեջանի շահերից։ Deux raisons. La première politique, on ne les reconnaît pas on les reconnaît pas pour des raisons politiques. Ça, c'est la raison plutôt optimiste. Et la deuxième raison, qui est celle de, vu le discours de haine et vu les actes de haine et les violations des droits de l'homme qui sont commis côté azéri, on n'est pas certain que ces personnes-là soient toujours vivantes. Et on n'a aucun moyen de le prouver, de prouver qu'elles sont toujours vivantes. Et si on reconnaissait, si l'Azerbaïdjan reconnaissait le nombre d'otages qui existent encore là-bas, il devrait rendre des otages qui sont vivants. Et il n'est pas en mesure, il ne serait pas en mesure de faire ça si ces personnes-là ont déjà été tuées.
Մյուս հարցին Գեղամը կպատասխանի, բայց իրավապաշտպանական տեսանկյունից, եթե մենք իրապես տեսնում ենք խախտումներ հայերի հանդեպ կոնֆլիկտի կոնտեքստում, որը կատարել են Հայաստանի իշխանությունները, հավասարապես բարձրաձայնում ենք, օրինակ ԴՆԹ նույնականացման առումով, մենք տեսել ենք բազում խնդիրներ, նույն կերպ դիերի ընտանիքներին կամ մասունքներ ընտանիքներին հանձնելու ձևի առումով տեսել ենք ոչ պակաս անմարդկային վերաբերմունք, քան Ադրբեջանն է ցուցաբերել շատ հայերի նկատմամբ, մենք դա բարձրաձայնել ենք։ Եթե տեսել ենք հայերի կողմից կատարված արարքներ, իմ անձնական տեսակետն է եւ կարծում եմ դա պետական մոտեցում է, որ Հայաստանը պետք է հետաքննի կամ Արցախի իշխանությունները պետք է հետաքննեն այդ միջադեպերը եւ դրանց պետք է պատասխան տան։ Մենք չենք ունեցել գլխատումների դեպքեր, գնդակահարությունների, ցուցադրական եւ այլն, բայց չեմ բացառում, որ փոքր դրսևորումներ կարող են լինել, օրինակ, չգիտեմ, ականջ կտրել, առնվազն մեկ դեպքից տեղյակ եմ 16 թվականի կոնտեքստում, մեր երկրի հեղինակությունը կբարձրանա, եթե այդ արհեստական այս գործերը չփորձեն ադրբեջանցիները օգտագործեն հավասարության նշան դնելու նկատառումներով, դրա համար մենք պետք է բացահայտենք եւ մենք պետք է կանխենք այդ երևույթները հայկական կողմից, դա կարծում եմ կլինի գրագետ մոտեցում։ Et elle parle aussi d'une approche qui est celle de parler aussi de certaines violations qui ont été commises côté arménien. Sachant tout de même qu'il n'y a pas, par exemple, eu de décapitation côté arménien, il n'y a pas eu de tuer, par exemple, les prises d'otages. Il y a des cas mineurs de violation qu'il faut pouvoir dénoncer pour montrer, voilà, pour que l'État arménien puisse se positionner aussi sur ces sujets, ça nous sortirait grandi. Անկեղծ ասած, Ադրբեջանի կորուստների չափազանցեցված կորուստների վերաբերյալ Ադրբեջանը 30 տարի բարձրաձայնում է եւ այս առումով մեր կողմից բարձրաձայնելու մեծաշով կարիք էլ չկա։ Ça fait 38 ans que l'Azerbaïdjan parle de ses pertes, en exagérant aussi parfois. Donc c'est vrai que de notre côté en parler, peut-être que c'est moins nécessaire. Շատ հաճախ ուղղակի մանիպուլյացիայի ենթարկելով թվերը, իրողությունները եւ մոլորության մեջ գցելով միջազգային հանրությանը։ Souvent, ils manipulent les chiffres aussi pour créer de la confusion auprès des instances internationales. Դրանից բացի կա Ադրբեջանի մարդու իրավունքների պաշտպան, որը ամբողջությամբ հետևում է իր պետության պետական պրոպագանդային։ Et il y a aussi un défenseur des droits azéri qui suit complètement la propagande mise en place par l'État azerbaïdjanais et qui justement s'occupe de ces questions. Parce qu'aujourd'hui c'est compliqué, est-ce que ils envisagent dans quelque temps qu'on puisse aller au Karabakh? Շատ լավ հարց է, որովհետև ամենադժվար պատասխանվող հարցերից է։ Մանավանդ այս վերջին շրջանում, որ դժվարությունները ավելի ակնհայտ են դարձել, հատկապես պայմանավորված ճանապարհի փոփոխությամբ, հա, միջանցքով անցնող ճանապարհի փոփոխությամբ, բայց ես տեղեկացված եմ, որ վերջին շրջանում այդ հարցերը կարգավորված են եւ արդեն նույն հայտագրման, ինչպես որ եղել է, հայտագրման գործընթացը արդեն նորից գործարկված է։ Bon, c'est une question difficile, effectivement, notamment avec ces changements de route, il y a des difficultés, mais il a l'information que c'est en train de rentrer dans l'ordre et que... Եթե խնդիրներ ունենաք, կարող եք Արցախի տարածքից զանգահարել 116։ Նախ հաջողությամբ պետք է մուտք գործեք Հայաստանի տարածք, Հայաստանի տարածքից Արցախ խնդիր չեք ունենա։ Voilà. On conclut, la dernière parce que ça fait longtemps que vous levez la main. Bon, je voudrais savoir quels sont les derniers développements de l'affaire Mourad Papazian, si on sait maintenant ce qui lui a été réellement reproché pour lui interdire l'accès à notre pays, et savoir sur quoi va s'appuyer la plaidoirie de son avocat. Նախ մեղադրանքներ չկան, քրեական հետապնդում չկա, մի պարզ գործիք կա, որը շատ տիպական է եղել թուրքական իշխանություններին այլակարծություն ունեցող անձանց առնչությամբ, հա, օրինակ
կոքսը, որը դասավանդել է եւ տեսակետները արտահայտել ցեղասպանության վերաբերյալ, որը չի համապատասխանել թուրքական կառավարության դիրքորոշումներին, ներառվել է անցանկալի անձանց ցուցակում եւ արգելվել է հետագա մուտքը այդ երկրի տարածք։ Հիմա այս գործիքն է օգտագործվում, որը չի ենթադրում իրավական գործընթացներ, բայց այդ ցուցակում ներառելու հիմքը այնպիսի գործունեություն իրականացնելն է, որը սպառնում է Հայաստանի Հանրապետության անվտանգությանը։ Հիմա փաստերը մեզ չեն տրամադրել, բայց եղել է հրապարակային պարզաբանում, իսկ հրապարակային պարզաբանման հիմքում դրված է Ֆրանսիայում վարչապետի դեմ իրականացված ակցիաները։ Elle dit en réalité qu'il n'y a pas vraiment de plainte, mais c'est des pratiques qui sont venues tout droit de Turquie, où les personnes qui sont contre le gouvernement ou qui font preuve d'opposition sont sur des listes noires. Enfin, c'est des pratiques qui viennent de Turquie. Et elle dit qu'il leur a pas été, en tout cas l'équipe de défense, il n'a pas été présenté des raisons officielles, mais par contre, ce qui a été dit, c'est qu'il contreviendrait à la sécurité de l'Arménie. Et en réalité, tout ça est lié à une certaine manifestation quand Nicole Pachinian est venu en France. Այսինքն թույլատրվող խոսքի նաև այլ ազատությունների իրականացումը, որը հանդուրժվել է Ֆրանսիայի կառավարության կողմից, գնահատվել է օրենքի շրջանակներում, որևէ իրավական հետևանքներ չի առաջացրել, Հայաստանի Հանրապետությունը ընկալել է որպես պետական անվտանգության դեմ, այսինքն Նիկոլ Փաշինյանի անձը հավասարեցված է Հայաստանի Հանրապետության պետական անվտանգության հետ։ Des positions qui n'ont même pas été condamnées ou enfin mises en avant par le gouvernement français ont posé des questions en Arménie et en réalité ce qui se passe de fait c'est que la personne de Nicole Pachinian équivaut à l'État arménien. C'est comme ça qu'ils le considèrent. Այստեղ մեծ հաշվով իրավական նախադրյալներ չկան, այստեղ կա քաղաքական որոշում։ C'est pas des questions juridiques, c'est une décision politique.